Հնարավորություն, որ ընդունել եք մեր հրավերն, այսօր Armenpress-ի մամուլի սրահում հյուրընկալել ենք Օլիմպիական խաղերի չեմպիոն Լևոն Ջուլֆալակյանին, Օլիմպիական խաղերի արծաթե մեդալագիր ազգային ժողովի պատգամավոր Արսեն Ջուլֆալակյանին։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր մեր բանախոսներին կխնդրենք անդրադառնալ 77 կիլոգրամ քաշային կարգում Տոկիոյի ուղեգրի հետ կապված խնդրին, ինչպես նաև Շամարտի մարզչական խորհրդի կողմից վերջերս Արսեն Ջուլֆալակյանի հետ կապված հնչեցրած մտքերին։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, հարգելի ներկաներ, համացանցով մեզ հետևող հետաշկրված անձիկ, գիտեք, մոտ մեկ շաբաթ առաջ տեղի ունեցավ Ըմբշամարտի ազգային հավաքականի մարզչական շտաբ կոչվածի հայտարարությունը օլիմպիական խաղերի այն երկու քաշային կարգերում, որտեղ ունենք արդեն վարկանիշ կապված, թե ովքեր են մասնակցելու օլիմպիական խաղերին, որին հետևեց նրանց մամլո ասուլիսը։ Եթե 97 քաշային կարգում բնականաբար ոչ մի խնդիր եւ տարաձայնություն չկա նրանց հայտարարության հետ կապված, որովհետեւ այնտեղ չկա մրցակցություն, ապա դրությունը 77 քաշային կարգում բացարձակ այլ է, եւ մամլո ասուլիսի ժամանակ էլ, բացի այդ հնչեցրած հայտարարություններից, առած կազմի հայտարարությունից, մամլո ասուլիսի ժամանակ էլ հնչեցվեցին մերկապահանոց հայտարարություններ, խեղաթյուրումներ, փաստերի կոնտեքստից կտրված մտքեր, կեղծիքներ եւ ամենակարևորը դժվեցին պայմանավորվածություններ։ Բնականաբար դրան միանգամից հաջորդեց իմ Facebook-յան գրառումը, որին ծանոթ եք, քանի որ այսօր էստեղ եք, եւ այժմ ասուլիսը նվիրված է լինելու հենց վերոնշյալ թեմաներին և պատասխանը տրվելու բոլոր այն անհիմն մեղադրանքներին, ինչ որ էստեղից հնչեցվեց մոտ մեկ շաբաթ առաջ։ Իդեպ, ասուլիսից 2 օր անց մարզիչ Ալեքսանյանը, երևի թե գիտակցելով, թե ինչպիսի սխալ հայտարարություններ է արել էստեղ, փորձեց թեման տեղափոխել որոշ չափի զգացմունքային դաշտ, անվանելով պարոն Ջուլֆալակյանին ընկեր, ինձ որ մանկությունից գիտի նման հայտարարություններ։ Այո, մանկությունից ընտանիքներով իրար գիտենք, բայց ցավոք ստացվեց, որ գիտենք, բայց չենք ճանաչում, այնպես որ նաև եւս մեկ հայտարարություն արվեց, թե մեր պայքարով, մեր ազնիվ պայքարով մենք կարող է վնասենք մեր բարի համբավին բոլորը, այստեղ ներկա գտնվողները եւ առասարակ մեզ ճանաչողները գիտեն, որ իմ եւ առասարակ մեր ընտանիքի համար չկա մեր համբավից եւ հեղինակությունից ավելի բարձր բան, լինի դա պաշտոն, լինի դա գումար, լինի դա ինչ որ դիտխոս, եւ պատկերացեք, ինչքան վստահ ենք մենք մեր պայքարում, որ այս քայլին գնում ենք, եթե մի փոքր կասկած ունենայինք, որ մեր պահանջը անաշտար է, բացարձակ նույնիսկ չենք փորձի միջամտել այս պայքարին։ Իսկ թե ովքեր եւ ինչպիսի հետեւողականությամբ են հեղինակազերկում իրենք իրենց, դա թող դատի հանրությունը եւ մեր ընդհանուր շրջապատը։ Այսքան ուղղակի որպես ֆիքսում այն ամենի, ինչ տեղի է ունեցել, ով ինչ ասեց, ով ինչպես սկսեց, եւ եկեք հիմա սահմանենք ուղղակի ձևաչափ, ինչպես ենք աշխատելու։ Ես եւ պարոն Ջուլֆալակյանը կներկայացնենք մեր դիշկորոշումը, կպատասխանենք այն հնչեցված մեղադրանքներին, որոնք եղել են, ապա դրանից հետո մնացած ժամանակը կնվիրվի ձեզ հետ հարց ու պատասխանին։ Յուրաքանչյուր լրագրող ազատ է իր հարցերի մեջ, մենակ թե մի բանաձև սահմանենք, ցանկացած լրագրող կարող է մեկ հարց տալ, կհնչի պատասխան, հետո ռեպլիկ լրագրողի կողմից եւ եւս մեկ պատասխան, ինչի համար, որպեսզի չդառնա մեկ լրագրողի հետ երկխոսություն հարց ու պատասխան։ Հետո եթե ժամանակը չհերիքի, կարող ենք դրսում արդեն ասուլիսից հետո նորից շարունակել պատասխանել ձեր հարցերին։ Խնդրեմ մեր հարգելի Աննային, որպեսզի առաջին երյակում անպայման տրամադրի խոսքի իրավունք, եթե իհարկե այստեղ ներկա է, չգիտեմ, չեմ տեսել, իմ կողմից շատ սիրված, շատ հարգված, շատ պրոֆեսիոնալ, շատ օբյեկտիվ լրագրողին Նյուզ.am-ից, ով այնքան օբյեկտիվ է, որ նույնիսկ 2019 թվականի իմ ունեցած Հայաստանի Հանրապետության ունեցած նվաճումները մարզական նշելիս չի նշում ոչ իմ նվաճումները, ոչ էլ իմ անունը, ազգանունը։ Անպայման խնդրում եմ, որ նրան հարց տրվի, ինչի համար, որովհետև դիտելով մարզիչների
մամլոասուլիսը ինձ մոտ տպավորություն ստեղծվեց, որ յուրաքանչյուրը, ով ուներ նրանց կարծիքին հակադիր կարծիք, միանգամից պիտակավորվում էր եւ իրավունք չունեն նրանց կայացրած որոշմանը հակառակ որոշում հարց բարձրացնել եւ կամ էլ դիտվում էին այդ լրագրողները մեր կողմից ուղարկված։ Ի դեպ աբսուրդային բանի է հասել, որ լսել եմ մեղադրանք, թե իբր ասուլիսից առաջ որոշ լրագրողների հետ հանդիպում եմ ունեցել եւ ասել եմ, թե ինչ հարցեր նրանք պետք է այստեղ հնչեցնեն, մի հատ էլ նրանք թուղթ ու գրիչով այդ ամեն ինչը գրի են առել, զարմանում եմ, թե ինչ կար գաղտնի այստեղ, որ լրագրողները չգիտեին, բոլոր հարցազրույցները կա, տեղադրված է կայքերում, բոլորը գիտեն, թե ինչ կեղտոտ խաղեր են կազմակերպում կապված 77 քաշային կարգում որոշումների հետ։ Այսքանից հետո փոխանցում խոսքը պարոն Ջուրֆալակյանին, թող նա պատասխանի այն մեղադրանքներին, ինչ որ հնչել են նրա հասցեին, հետո ես արդեն կշարունակեմ անցնել այն կետերի վրայով, ինչ որ նշել եմ իմ գրառման մեջ եւ մանրամասն պատասխանեմ բոլոր հարցերին։ Ողջանում եմ բոլոր ներկաներին։ Իրոք ճիշտ ասած ընդհանրապես միտք չկար ինչ որ մամուլի ասուլիս կազմակերպել, ինչ որ խորանալ էս հարցերի շուրջ, բայց ցավոք ստացվեց այն, ինչ որ ստացվեց, որ բոլորը գիտենակ, որ մեր կողմից բացարձակ նման մտադրություն չի եղել, բայց երբ որ հնչում են սրբարդանքներ, վիրավորում են մարդկանց ինքնասիրությունը եւ քայլեր են արվում անարդարության, սա ընդհանրապես չի կարելի անտեսել եւ թողնել, որ նման ձևով շարունակական լինի։ Խոսքը վերաբերվում է մի շաբաթ առաջվա մամուլի ասուլիսը, որը հունարումյական հավաքականի մարզիչները ներգրավեցին եւ առիթից օգտվեցին Եվրոպայի առաջնության մասնակցությունից, հետո անցնել անմիջապես, ոնց որ թե ոչ թե ներգրավում են Եվրոպայի առաջնության արդյունքները, այլ կոնկրետ հարցը վերաբերվում էր Ջուրֆալակյաններին։ Նախ ինձ մի զարմանալի էր, որ Եվրոպայի առաջնության արդյունքների ամփոփումը ոչ թե արեց հավաքականի ժամանակավոր պատասխանատու Սահակյանը, այլ աշխատող մարզիչ Ալեքսանյանը։ Սա ինձ համար շատ զարմանալի էր, բայց դե ինչ ասես, չեմ ուզում խառնվել ընդհանրապես մարզչական աշխատանքի մեջ։ Այսօրվա մեր հիմնական բուն իմաստը կայանում է նրանում, որ ուզում եմ բոլորիդ ներկայացնել որպես մարզիչ մասնագետ, իմ անցած բոլոր ճանապարհը բոլորդ գիտեք, ամբողջ իմ ճանապարհը, ինչքանով եմ տիրապետում տվյալ մարզաձևին, դրա համար շատ հարցերում ավելի մասնագիտորեն կխոսեմ, որ բոլորին պարզ լինի, եւ հանրությանը, եւ մեր երկրպագուներին, եւ կոնկրետ միշամարդի բոլոր ցավացողներին։ Հարցը հիմնականում վերաբերում է 77 քաշային կարգում, որտեղ կա Արսեն Ջուլֆալագյան եւ Միշ Կարաբեթ Չայլյան, որը մրցակցության մեջ է մտել բնականաբար եւ ուզում է պայքարել օլիմպիական խաղերի համար։ Արտար մոդեցում է սա եւ ընդունելի եւ գովելի։ Բայց ուզում եմ անդրադառնալ այդ ճանապարհը ոնց կարելի անցնել եւ մեր հիմնական ամբողջ նպատակը իրոք մենք կարողանանք ներգրավել օլիմպիական խաղերին մարզիկ, որը իրոք արժանի է, որը իրոք պատրաստ է, որը իրոք անցել է ճանապարհ, որը ոչ մեկ իրավունք չունի անտեսելու։ Եվ անցնեմ տարիների վերջի 4 տարիների երկու մարզիկների անցած ճանապարհը, որ բոլորի համար ավելի պարզ տեսանելի լինի, ով ինչ է ներկայացնում
տվյալ բնագավառում 15 թվական կներեք, այստեղ որովհետև մեղադրանք են, չէ՞ որ 15 թվականից Արսենը անդադ պարտվել է։ Հիմա այստեղ Ալեքսանդր Մարզիչը նման հայտարարություն արեց։ Հիմա այստեղ հերթով կանցնենք, թե ինչ եմ ես անդրադառնալու եմ այդ ամեն ինչին, ուրեմն ինչի համար ասում եմ տարի թվերով, որովհետև իրոք մամուլի ասուլիսի ժամանակ ասվեց, որ Արսենը 15 թվականից հաջողություններ չի ունեցել, անդադ պարտվել է։ Հիմա ես կներկայացնեմ Արսեն Ջուրֆալագյանի անցած ճանապարհը եւ Կարաբեդի անցած ճանապարհը։ 15 թվական Արսեն Ջուրֆալագյան մասնակցել է Բուլարիայում Պետրովի անվան խոշոր մրցաշարին եւ գրավել է առաջի տեղը։ Մադրիդում նորից միջազգային խոշոր մրցաշարի, եթե ինչ որ ասում եմ, բարձրագույն կարգի, ակարգի մրցաշարերին։ Եզրափակիչում հանդիպել է աշխարհի օլիմպիական խաղերի չեմպիոն կորեացի մրցակցին, որի հետ 2-2 հաշվով հաղթանակը տրվել է կորեացին եւ Արսենը զբաղեցրել է երկրորդ մրցանակային տեղը։ Եվ Լաս Վեգասի աշխարհի առաջնությանը Արսենը գրավել է 7-րդ տեղ։ Բայց նշեմ, որ ում հետ է մասնակցել, սա շատ կարևոր է, շատ կարևոր փաստ է, որովհետեւ հետագայում մենք անդրադառնալու ենք մեր մյուս մարզիկի անցած հաղթանակները եւ պարտությունները։ Պարտվել է Վլասովին, որը Արսենի հիմնական հակառակորդն է եւ գիտեք Վլասովի արդյունքները։ Հետո Վլասովը եզրափակիչ է դուրս եկել, Արսենը անընդմեջ մեջ հաղթել է ռումինացի, հունգարացի, ովքեր որ նույնպես աշխարհի Եվրոպայի մեդալակիշ տղաներ են, հունգարացին աշխարհի չեմպիոն է, այո։ Եվ երրորդ տեղի համար Կիսա եզրափակ, որպեսզի դուրս գալ պայքարելու եզրափակ, Կիսա եզրափակ երրորդ տեղի համար Ղազա խմբիշին է պարտվել, ասեմ, որ իրոք գոտե մարդերը շատ արագ ստացվեցին, ամեն դեպքում չեմ ուզում արտարացնել, գրավեց 7-րդ տեղը։ Ուրեմն 15 թվական Կարաբեդ մասնակցում է Եվրոպական խաղերին Բաքվում։ Առաջի շրջանին պարտվում է Դանյաց Ինբիշին 0-8 հաշվով 2 րոպեվա ընթացքում, որին հաղթել է Արսեն Ջուրֆալագյանը բոլոր իրեն հանդիպումների ժամանակ։ 4 հաղթանակ ունի, ճիշտ է, Մացնը Դանյացին լուրջ Ինբիշ է, բայց 8-0 պարտվել 2 րոպեվա, խնդրում եմ թող ցանկացած մասնագետ կարծիք կազմի։ Իսկ Արսենը բոլոր հանդիպումներին հաղթել է։ Սա 15 թվականը։ Ստացվեց վարկանիշ եւ մենք բնականաբար պետք է պայքարենք 16 թվականի օլիմպիական խաղերի վարկանիշի համար։ Բայց 16 թվականը սկսում է նորից մրցաշարերով։ Արսենը մասնակցում է Ստամբուլում միջազգային մրցաշարի, տանում է 5 հաղթանակ, էլ չմարանա մրցակիցներին, մի բան ասեմ, որ բոլորը գիտեն, որ Ստամբուլում չի կարող թույլ մրցումներ լինի։ Եվ Կարաբեդն է մասնակցում վարկանաչային մրցաշարի, առաջին մրցաշարը մասնակցում է Եվրոպական մրցաշարին Կարաբեդը Սերբիայում և պարտվում է առանց վարկանիշի վերադառնում է Վրացի Ինբիշին։ Դրանից հետո Մոնղոլիայում համաշխարհային վարկանիշային մրցաշարն էր, որտեղ մասնակցում է Արսեն Ջուրֆալագյանը և վարկանիշ ձեռք բերած վերադառնում է օլիմպիական խաղերի Մոնղոլիայից։ Օլիմպիական խաղերին մնում էր արդեն մի 2 ամիս ու կես ժամանակ, 2 ամիս, և մենք պատրաստվել ենք օլիմպիական խաղերին։ Մեր կողմից եղել է վրիպում եւ օլիմպիական խաղերին 16 թվականի։ Դա հայտագում էր իրոք փաստը, որը չեմ կարող նշել, այդ մասին խոսվել է տարիներ առաջ, եւ ցավալի փաստ էր դա, որ մենք սպասում ենք իրոք լուրջ պատրաստականություն ենք անցել, որ պետք է Արսենը անպայման մինիմում մեդալով վերադառնար, բայց ցավոք ստացվեց ինչ որ ստացվեց։ Եվ վերջացավ օլիմպիական ցիկլը, սկսվում է հաջորդ օլիմպիական ցիկլը 17-ից մինչև 20 թվականը։
Հայաստանի առաջնություն։ Արսեն Ջուլֆալագյանը մասնակցում է Հայաստանի առաջնությանը, եզրափակիչում հանդիպում է Կարապետի հետ։ Իմ կարծիքով բոլոր ներկաները, ովքեր որ ցավում են Միշամարդի մասին, հետաշկրվում են, հետևում են, հաստատ ներկա են եղել Դալիջում և այդ Գոտեմարդը նկարահանված է, ամոթ է պրոստը, որ ասեմ ինչ հնարքի գնաց Արսենի մրցակիցը, ոչ տղամարդկային հնարքի, որ կարողացավ այդ Գոտեմարդը շայի, արգելված բռնված, բռնել այնտեղից, որտեղ ընդարապես չի կարելի բռնել, մի խոսքով չեմ ուզում շատ մանրանամ, բայց իմ կարծիքով շատերը հասկացան ինչի մասին է խոսքը։ Եվ դա ոչ թե հաղթանակ էր, այլ ճիշտ գնահատելու դեպքում այդ ամենակարևորը, որ այդ Գոտեմարդերը ամեն ինչը կա, պահպանված է։ Արսենը հաղթելու էր Հայաստանի առաջնությունը, բայց ինչ որ գնահատին մրցավարները գնահատեցին, պայքարը շարունակվում է։ Արսենը մասնակցում է, ճիշտ ասած, այդ տարիներին նոր օլիմպիական խաղերից հետո ինչ որտեղ Արսենին նաև գնում էր մի հատ հավաքվի կենտրոնանա։ Բայց ինքը պայքարի մեջ է եղել և մնում է մինչև առ այսօր։ Մասնակցում է Տալինում միջազգային մրցաշարի, գրավում է առաջին տեղը։ Մասնակցում է Գերմանիայում ակումբային առաջնություններին, 5 Գոտեմարդանում է 77 քաշային կարգում, բոլորը հաղթանակներ, 5 Գոտեմարդանում է 87 քաշային կարգում, բոլորը հաղթանակներ, միայն հաղթանակներով ինքը ավարտում է ակումբային առաջնության մրցաշարերը և էլի ովքեր որ հետևել են, հաստատ գիտեն ինչ մրցակիցների հաղթել։ Եվ նույն տարվա մեջ, տարվա վերջում, Ալմաատայում երրորդ տեղ է գրավել միջազգային մրցաշարին, նորից խոշոր մրցաշարի, որտեղ նաև հաղթել է նույն կորեացին, ում որ 2-2 պարտվել էր Մադրիդում։ Հաղթում է Ալմատայում և գրավում է երրորդ տեղը։ Կարապետ, 17 թվական, մասնակցում է Եվրոպայի առաջնություն, պարտված հետ է վերադառնում 7-րդ տեղ, մասնակցում է աշխարհի առաջնություն, պարտված հետ է վերադառնում 8-րդ տեղ։ Ուրեմն ասեմ, որ բոլորդ գիտենակ, իմ սկզբունքը եղել է բոլոր ժամանակներում որպես հավաքականի գլխավոր մարզիչ, ոչ թե պատրաստել Հայաստանի Հանրապետության առաջնության հաղթողներ կամ մրցանակակիրներ, այլ պատրաստել ըմբիշներ, ովքեր որ կարողանան Եվրոպայի աշխարհի օլիմպիական խաղերից վերադառնան մեդալներով։ Սա է մեր գլխավոր գերագույն նպատակը, թե չէ շատերը կարող են իրենց պատերի մեջ իրենց շատ լավ զգան, բայց ինչ են անում միջազգային կորգի վրա, փաստերը ցույց են տալիս։ Շարունակությունը, 18 թվական, Եվրոպայի առաջնություն, Կարապետ, 7-րդ տեղ, պարտվում է շվեդ ըմբիշին, ում Արսենը 2 ամիս հետո հաղթում է 1 րոպեվա ընթացքում 8-0 հաշվով։ Պատկերացնում եք, անընդհատ պարտություններ 8-0, 8-0, և հաղթում է Արսենը այն իրեն հակառակորդներին, ովքեր որ 8-0 են հաղթում նրան։ Արսենը 8-0 հաղթում է մի րոպեվա ընթացքում իրեն մրցակցին, շվեդին։ Եվ նորից Եվրոպայի առաջնություն, 7-րդ տեղ, աշխարհի առաջնություն, 28-րդ տեղ։ Պատկերացնում եք, ինչ է նշանակում, նման պարտություններից հետո, եթե ես շատ օբյեկտիվ լինեի և մի քիչ չար լինեի կամ կարող էի անմիջապես վերցնել ու ասել տղա ջան, գնա հանգստացի,
որոշ ժամանակ, մինչև որ կարողանաս դու միջազգային մրցումներից հաջող վերադառնալ։ Մենք այդ քաշային կարգում ունենք ըմբիշ, որը տասնյակ տարիներ արդեն մեդալներ է բերում ես երկրի համար։ Բոլոր օֆիցիալ մրցումներից մեդալներով է վերադարձել եւ միջազգային մրցաշարերից։ Բայց դու 7-րդ տեղ, 8-րդ տեղ, 28-րդ տեղ սա իրոք այն ճանապարհը, ինչ որ ես անցել եմ, այն փորձը, ինչ որ ես ունեմ մեր ժամանակներում նման մարզիկներին կարող են տարապես այն մրցում չտանել։ Գալիս ենք 19 թվական, որտեղ հնչեցվեց, որ Արսենը պատահական գնացել է Եվրոպայի առաջնություն։ Եվ չմասնակցելով Հայաստանի առաջնությանը, ու հիշատակում եմ, որ ոնց որ թե հիվանդ էր։ Ուրեմն ոնց որ թե հիվանդ չի կարող Արսենը լինել։ Արսենը կամ առողջ է, կամ եթե հիվանդ է, ուրեմն ինքը պարզ ասում է եւ բժշկի թղթով ներկայացել է, բժիշկներն էլ ստուգել են եւ փաստերով կա, որ ինքը իրոք հիվանդ է եղել։ Իսկ ես հիվանդ մարզիկին երբեք, ով ուզում է դա լինի, չեմ պարտադրել, որ մրցում մասնակցի եւ ընդհանրապես գտնում եմ, որ դա սխալ է։ Ստացվում է, Արսենը բաց է թողնում Հայաստանի առաջնությանը, բայց բնականաբար Արսենի պես մարզիկին եւ Արսենի նման մարզիկներ շատ են եղել մեր հավաքականում մոտ կանգնած, ովքեր որ նման ճանապարհ անցել են։ Մենք իրավունք չունենք նման մարզիկներին անտեսել եւ մոռանալ։ Արսենը մասնակցում է 19 թվականին Ֆրանսիայի Նիցա քաղաքում միջազգային մրցաշարի, որտեղ անելով 4 գոտեմարտ նորից ճանաչվում է հաղթող։ Նշվում է նաև, որ այդ քաշային կարգում Հայաստանում ով որ երկրորդ տեղ էր գրավել, անտեսվել է այդ մարզիկը։ Ուրեմն հարգելիներս, խնդրում եմ շատ ու շատ իր եղեք այս հարցին։ Ինձ տհաճ է նույնիսկ, որ մեր գործընկերները իրենք անձամբ մոտեցել խնդրել են մարզիկի համար, որը որակազրկված է եղել միջև 19 թվականի օգոստոս ամիսը ինքնտարապես մրցում իրավունք չուներ կպնելու, մասնակցելու։ Ուրեմն ես գնացել եմ ամեն ինչին դեմ, խնդրել եմ, որ ափսոս է, դուրս կմնա, հավակների չի ընդգրկվի, չեն կարող, մենք հետագայում կորցնենք այս մարզիկին, լավ երեխա է, բան, ես այդ խախտումով հանդերձ խախտում եմ արել, մարզիկին թույլ եմ տվել Հայաստանի առաջնությանը մասնակցի, որը գրավել է երկրորդ տեղ, բայց ինքը իրավունք չուներ բացարձակ միջազգային ոչ մրցաշարի մասնակցելու, որ գիտենակ, կոնկրետ Ալեքսանյանն է ինձ խնդրել, մարզիչ Ալեքսանյանը, եւ բոլոր մարզչական խորհուրդ եմ հավաքել, ոչ թե միայն հավաքականի, այլ բոլոր մարզիչներին մրցումներից առաջ ասել եմ նման բան կա, բոլորը կողմեք, միայն բոլորը զրուցելով հանդերձ թույլ են տվել, բայց գիտեցեք, որ այդ մարզիկ իրավունք չուներ մինչև օգոստոս ամիսը ոչ մի մրցում կպնելու միջազգային։ Ոչ, ով որ երկրորդ տեղ է գրավել։ Այստեղ նորից եմ նշում, ասում են երկրորդ տեղին անտեսված գցել էին մի կողմ, ոչ մի տեղ չէին տանում։ Ուրեմն երկրորդ տեղը, այո։ Չեմ ուզում փակագծերը բացեմ, որովհետև կարող է հարվածնի մեր ֆեդերացիային։ Խնդրում եմ դա չնշեք, պարզ եմ ասում, միջազգային հանգույցներում հարված կարող է կա մեր ֆեդերացիային, որը որակազրկված մասնակցել է, պարզ եմ ասում, խնդրում եմ դա պրոստը մարդկային ձևով խնդրում եմ, ներքին առաջնության համար ենք մենք սա արել։ Ստացվում է, որ արդարադրում են կամ չեն հիշում, հիշողություններն է արդեն դավաճանում, կամ անշնորհակալ են։ Իսկ անշնորհակալ լինելը դա մարդկային գծերի ամենավատ, կարծեմ Շեքսպիրն է ասել, անշնորհակալ մարդը ամենավտանգավոր մարդն է կյանքում։ Իմիջայլոց մի բան ուզում եմ փաստել անպայման։ Դուք մարզիչ Ռուբեն Գրիգորյան ճանաչում եք։ Եթե որովից է մեկը ճանաչում է, խնդրում եմ ասեք, չեք ճանաչում։ Ուրեմն, որ գիտենակ, Ռուբեն Գրիգորյանը 2000, մի խոսքով, Արտուրի
Դալիջ մտնելուց Արթուր Ալեքսանյան, երբ որ Դալիջը մտել, միջև 2008 թիվը Ռուբեն Գրիգորյանը եղել է Արթուր Ալեքսանյանի անձնական մարզիչը, որ բոլորդ գիտենակ։ Առ այսօր մի անգամ չի նշվել անունը, դա արդեն թողնում եմ ձեր մտածելու տեղիք է տալիս։ Եվ շարունակեմ, շեղվեցի պայտակ, բայց չի կարող շեղվել, որտեղ մարդը դիմի շնորհակալ լինի։ Ես անձամբ երախտապարտեմ իմ բոլոր մարզիչներին, սկսած իմ անձնական մարզիչով, հավաքականի գլխավոր մարզիչով եւ բոլոր այն մարզիչները, ովքեր որ ինձ հետ աշխատել են, առանց նրանց օգնության ես երբեք չէի դառնա այն մարզիկը, ով ինչ որ ես դառել եմ։ Սա հաստատ համոզվածնի թող ցանկացած մարզիկ, ով որ մի քիչ հաջողության է հասնում եւ վերագրում է, որ ինքը արդեն ինքն է, որ կա Իրանից ընկոմ ոչ մի բան չկա, ինքը ամեն ինչ գիտի, տիրապետում է, ուրեմն շատ մոտ է կանգնած ցայտագելու։ Ուրեմն եկանք 19 թվականի Եվրոպայի առաջնությունից առաջ Արսենը մասնակցեց Նիցայի տուրնիրին, որտեղից վերադարձավ հաղթող 4 կոտեմարտ։ Հաջորդ մրցաշարը Կարաբեդը պետք է մասնակցեր Բուլղարիայում, մոտեցավ ինձ մրցումներից երկու առաջ, խնդրեց, որ վատ առողջ եմ, թույլ կտաք չմասնակցեմ, ասի խնդիր չկա Կարաբեդ ջան, դու պետք է առողջ լինես, հիվանդ մրցում չի կարելի մասնակցել, եւ ազատում եմ Բուլղարիայի մրցաշարից։ Ամիսի կես երկու ամիս հետո արդեն Եվրոպայի առաջնությունն է։ Նախապես ասեմ, որ ես երբեք, դուք լավ ճանաչում եք իմ աշխատելաոճին, 2-3 ամիս առաջ երբեք ես կազմ չեմ հայտարարել, միշտ կազմը հայտարարվել է մրցումներից մի 15-20 օր առաջ։ Դրա մասին եք մանրանամ, որպեսզի ավելի լավ պրոֆեսիոնալ ձեզ ներկայացնեմ։ Ուրեմն Եվրոպայի նախավերջի ուսումնամարզական հավաքը, որ անցկացում էր Բելարուսիայում, Կարաբեդ Չալյանը ստանում է վնասվածք։ Եվ անմիջապես մենք տոմսերը փոխում ենք, ուղարկում ենք Հայաստան, որպեսզի անցնի բուժումներ, առողջանա, կազդուրվի։ Ով պետք է մասնակցի Եվրոպայի առաջնությանը, բնականաբար Արսեն Չուլֆալագյանը, որը կոնկրետ ինքը չէր էլ պատրաստում այդ բան Եվրոպայի առաջնությանը։ Մեր ամբողջ նպատակներ, որ մենք կարողանանք շարունակել պայքարը մինչև աշխարհի առաջնություն և ով իրավունք կստանա աշխարհի առաջնությանը մասնակցելու։ Եվ Արսեն Ջուլֆալագյանը մասնակցում է Եվրոպայի առաջնությանը, դառնում է երրորդ մրցանակակիր, անում է 5 կոտեմարտ, որտեղ կար 29 մասնակից։ Վերադառնում ենք Եվրոպայի առաջնությունից և բնականաբար պատրաստում ենք Եվրոպական խաղերին։ Կարապետը չի մասնակցում առաջի հավաքին, առողջանում է, բուժվում է բնականաբար։ Երկրորդ հավաքին չի մասնակցում, հետո մնում էր արդեն մի հավաք, Կարաբեդը ինձ մոտենում է, խնդրում է, կարելի է ես մասնակցեմ Եվրոպական խաղերին։ Ուրեմն այս պահի վրա խնդրում եմ շատ լուրջ ուշադրություն դարձնեք։ Մարզիկ, որը 4 ամիս բուժվել է, ինձ մոտենում է, խնդրում է, որ մասնակցի Եվրոպական խաղերին։ Ես իրեն բացատրում եմ, որ գիտես, որ այդ քաշային կարգում Արսենը վերադարձել է Եվրոպայի առաջնությունից մեդալով, և ինքը պետք է մասնակցի և Եվրոպական խաղերին, և աշխարհի առաջնությանը, քանի որ քո մարզավիճակին ինձ դեռ ծանոթ չեմ, միջև դու հավաքը չանցնես, մրցումներ չկրնես, ես որպես մասնագետ իրավունք չունեմ քեզ վստահելու։ Խնդրում է, նորից հավատում եմ իր խոսքերին ու փորձում եմ իրեն ընտառաջել։ Ընտառաջել, բացադրելով, որ Կարաբեդ, ուրեմն քեզ ոչ թե մերժելու եմ աշխարհի առաջնության, նախապես միանգամից քեզ տեղյակ եմ պահում
հաշվի առնելով քո 17 թվականի պարտությունները, 18 թվականի պարտությունները, Եվրոպա աշխարհ եւ բոլորդ գիտեք, որ մեր հավաքականում միշտ բոլոր ժամանակներում 20 տարուց ավել ինչ ես գլխավորել եմ հավաքականը, ուրեմն Եվրոպայի մեդալակիր մարզիկը, եթե իրեն նորմալ է պահում, հավաքի մասնակցում է, մրցումներին մասնակցում է, մոդենում է աշխարհի առաջնությանը լիարժեք պատրաստականությամբ, ուրեմն ինքն է մասնակցի աշխարհի առաջնությանը։ Դա եղել է մեր մոտ սկզբունքային միջև վերջ, հիմին չեկյատներ, որ պատմում են, Հովհաննես Թումանյանը չէր կարողանա նման հեքիաթներ գրել հաստատ։ Ստացվում է, որ ես պարզ բացատրում եմ Կարաբեդին, որ անկախ ամեն ինչից հաստատ գիտեցի, Արսենը պետք է մասնակցեր եվրոպական խաղերի, բայց որ շատ խնդրում ես, ուզում եմ քեզ ընտառաջել, որ գնաս մեդալ վերցնես, պայքարից դուրս չմնաս, աշխատավարձդ չկտրեն, պրեմիա ստանաս, եւ նախապես զգուշացնում եմ, ասում եմ Կարաբեդ, ես կազմին ծանոթ եմ 77 քաշի, այսինքն բոլոր քաշերի ծանոթ եմ, ու ես քեզ նախապես ասում եմ, եվրոպական խաղերին մասնակցում են հիմնականում երկրորդ կազմով բոլոր թիմերը, Ռուսաստանի, Սերբիայի, Թուրքիայի, Մոլդովայի, Գերմանիայի, Ադրբեջանի, Բուլղարիայի, այս բոլոր երկրները մասնակցել են երկրորդ կազմով։ Ես հուսով եմ, որ դու անպայման մեդալով վերադառնաս, դա աստված որ եթե դու լավ ես զգում, կարողանաս նաև չեմպիոն դառնաս, բայց նախապես զգուշացնում եմ, սա պետք է կնար Արսենը, բայց քեզ թույլ են տալիս, որ հետագա ինտրիգներ չլինի, խոսք է տալիս, որ այո, ինտրիգներ չի լինի, այս ամեն ինչին ներկա եղել նաև Ալեքսանյան մարզիչը, ոչ գիտենակ, բայց տեղի ունեցավ այն, ինչ որ տեղի ունեցավ, վերադարձանք եվրոպական խաղերից եւ այդ ինտրիգները սկսվեց եւ բոլորդ գիտեք ինչի համար է հրաժարական տվի, որ ինձ արդեն պարտադրում էին, որ իմ որոշումները փոխեմ, ենթարկվեմ ոնց ասեն են ծևի կազմ հայտարարեմ, ոնց ասեն մարզումներ կազմակերպեմ, մի խոսքով չմանրանամ այդ հարցերի շուրջ, եւ ստացվեց, որ ես հրաժարական տվեցի, պայքարը շարունակվեց աշխարհի առաջնության մասնակցության Բելարուսիայում, հաղթեց Կարաբեդը, մեկնեց աշխարհի առաջնություն, բայց նախապես ասեմ, միջև աշխարհի առաջնություն մեկնելը նորից եղել է պայմանավորվածություն, որտեղ կոնկրետ նշվել է, վերադ այդ կթողնեմ ես Արսենին լավ, ուրեմն ուզում եմ խոսքս ավարտեմ, կարճ կոնկրետ այս ամեն ինչ ասելուց հետո ի՞նչ է մեր հիմնական պահանջը, մեր հիմնական պահանջը լինել արտար, ազնիվ, եւ մեզ ինչ է պետք, մասնակցել օլիմպիական խաղերին այն մարզիկը, ով որ արժանի է, մենք երբեք չենք ասել մեզ տարեկ օլիմպիական խաղեր, մասնակցի այն մարզիկը, ով արժանի է, տրվի հնարավորություն ապացելու մրցաշար, որի մասին Արսենը հիմի կխոսի այդ պայմանավորվածությունների ինչ որ եղել է, եւ մի բան էլ, որպես պրոֆեսիոնալ ես բոլորիդ ասեմ, այն որ հնչեցնում են, թե բոլոր երկրներում 6-8 ամիս առաջ հավաքականները տեղյակ են, ով է մասնակցում, դա ուրեմն միայն կարող է լինել Բանգլադեշի հավաքականում, եթե հանգարս մարզիկ ունենան, ոչ մի լուրջ հավաքականում իրավունք չունեն ոչ մի լուրջ մարզիչ 8-6 ամիս առաջ կազմ հայտարարի, բացատրեմ մի քիչ ավելի մանրամասնորեն, որովհետև ցանկացած մարզիկ նախապես գիտենալով հանդերձ, որ իրեն տեղը արդեն ապահովագրված է եւ ինքը ոչ մի խնդիր չունի, եւ հոգեպես եւ ֆիզիկապես շատ քչերը կարողանան մրցումների այդ ճնշման տակ մոդենալ այդ մրցումներին, դրա համար միշտ կազմը հայտարարվում է
նման աշխարհի օլիմպիական խաղերի Եվրոպայի առաջնությանը միշտ մի ամիս ու կես առաջ, ոչ շուտ։ Այնպես որ դեռ պետք է ճանապարհ անցնեն մարզիկները։ Հանկարծ վերցրեք, որ որևից է մի մարզիկ, աստված ոչ անի, լուրջ վնասվածք է ստանում։ Բա ով պիտի փոխարինի։ Ուրեմն դեղ արդեն իրա տեղը ապահովագրված է, էլ ոչ մեկի իրավունք չունի այդ քաշում մասնակցելու։ Կամ կարող է մարզիկը իրեն անշնորհ պահի որևից է մի տեղ։ Կարող է ինքը ռեժիմի խախտում անի։ Ամեն ինչ հնարավոր է։ Սպորտը դա այն բնագավառն է, որ ամեն ինչ հնարավոր է։ Եվ այս ամեն ինչի հետո ինքը գնալու է օլիմպիական խաղեր։ Սա աբսուրդ է, հարգելիներս։ Նորից եմ կրկնում, ես սրանով եզրափակում եմ, մեր միակ պահանջն է արտարազնիվ ճանապարհով հնարավորություն տրվի Արսեն Ջուլֆալագյանին մասնակցի միջազգային մրցաշարի Կարաբեդի հետ, ով լավ կմասնակցի, նա էլ իրավունք ստանա մասնակցելու օլիմպիական խաղերի։ Այլ պարագայում սա անարտար, անազնիվ մոտեցում է։ Գրացում պարոն Ջուֆալակյանի ասացը, որ 6-8 ամիս ոչ մի հավաքականում չեն հայտնում, նկատի ունի այնտեղ, որտեղ կա մրցակցություն, այնտեղ, որտեղ մի քաշային կարգում կան երկու համարժեք պայքարող, երկու ուժեղ, երեք մարզիկներ, ոչ մի մարզիչ նման հայտարարություն չի անի, որովհետև կփչացնի ամբողջ պատրաստման պրոցեսը։ Հիմա իմ մասով անպայման պետք է անդրադառնանք պայմանավորվածություններին, բայց մինչ այդ, քանի որ ասուլիսի ժամանակ ինձ համար իսկապես անակնկալ եւ շատ անսպասելի եւ շատ տհաճ էր այդ ամեն ինչը տեսնել, Սամվել Գևորգյանը յուրահատուկ ինտուզիազմով եւ ճանասիրությամբ միջամտեց այդ մամլո ասուլիսի զրույցին ինձ վերաբերող թեմային, ուղղակի շատ հակիր չանդրադառնամ, ինչի համար հակիր եւ ինչի համար էր անակնկալ։ Նախ անակնկալ էր այն, որ Գևորգյան Սամվելը անցած տարվա օգոստոսից, երբ սկսվեցին այս պրոցեսները, անընդհատ համոզել եւ հավատացրել է մեզ, որ նա ոչ մի շահագրգռվածություն եւ ներգրավվածություն չունի այդ գործընթացների մեջ, եւ հակառակն ասեմ, կարող է հիմա անհավատալի թվա, մարզիչներից Ալեքսանդրը նշում էր, որ իրականում Գևորգյան Սամվելն էր շատ ակտիվ այդ ամեն ինչ կազմակերպում, բայց մենք փաստեր չունենք, ոչինչ չենք տեսել, կարող է եւ կասկածներ կային, բայց հանգարց իմանալով Սամվելին շատ լավ, Գևորգյան Սամվելին շատ լավ, 6-7 ամիս այդքան վարպետորեն թաքցնելուց հետո իր միջամտությունը հիմա ելնի եւ տեսախցիկների առաջ նման հայտարարություններով հանդես գա, չգիտեմ, ինձ համար շատ անսպասելի էր, եւ բացարձակ չեմ անդրադառնա նրա ասացին, թող մեր ընդհանուր շրջապատը դադի նրա պահվածքը, մեր ընդհանուր ընկերները, եւ ասեմ ինչու չեմ անդրադառնա, բոլորը գիտեք, ովքեր որ սպորտի հետ կապ ունի, մշամարտի հետ կապ ունի, Գևորգյան Սամվելը, Սամվելի հետ 2004 թվականից շատ լավ ընկերներ ենք, ավակ ընկեր է նա իհարկե, միասին փառայեղ ճանապարհ ենք անցել մինչև 2012 թվական Լոնդոնի օլիմպիական խաղեր, այն կարգի մոտ ենք եղել, որ նա ինձ գրված է եղել որպես անձնական մարզիչ Արամ Գասպարյանի հետ միասին, հայրս երբեք իմ անձնական մարզիչ չի գրված եղել, առ այսօր չի էլ, նա չի է իմ անձնական մարզիչը, եւ հետո մինչև 2012 թվական անցնելով հիասքան ճանապարհ, ոչ մի խնդիր չունենալով իրար հետ, հետո շարունակեցինք 12-ից 16 երրորդ օլիմպիական ցիկլ, որի ընթացքում ունեցանք մի քանի հարցերի շուրջ տարբեր մոտեցումներ, բայց երբեք դա չի վերածվել կոնֆլիկտի։ 16-ին, երբ մտածում էի շարունակեմ թե չէ, դատար վերցրեցի, եւ 17-ին, երբ ուզում էի վերադառնալ, հասկանում էի, որ շատերը ուղղակի թերահավատությամբ են լսված իմ հանդեպ, որ կկարողանամ նույն մակարդակի շարունակել, եւ բացի դրանից կար մեկ հանգամանք եւս, եղբորս Արամ Ջուֆալակյանի հանգամանքը, ով բոլորը գիտեք, 2011 թվականից անընդհատ նա իմ հետ է, որպես եղբայր, որպես ընկեր, որպես զույգ, որպես մարզիչ, որպես մարզիկ, եւ կարող եմ ամենայն պատասխանատվությամբ ասել, որ 11 թվականից առ այսօր մարզական իմ հաջողությունների հաղթանակների մեջ, բացի Լևոն Ջուֆալակյանից, ամենամեծ ներդրումն ունի հենց Արամը։ Եվ ավելին շարունակեմ, 16 թվականից
թողնելով պրոֆեսիոնալ կարիերան, առ այսօր մարզվում է ինձ օգնելու համար, ունենալով բազմաթիվ վնասվածքներ, իմ հետ մարզվում է հավասարի պես եւ նույնիսկ կարող եմ ասել, հենց հիմա էլ կարող է լինի մրցի բարձր մակարդակով, բայց նման բան չի կարող լինել, նա արդեն թողել է մեծ սպորտը։ Եվ ինչ եղավ, 17 թվականին հավաքեցի մեծ հավաք, շատ անվանի մարզիկներով եւ մարզիչներով, Սամվել Գևորգյանի, Լևոն Ջուֆալակյանի եւ մյուսների ներկայությամբ խնդրեցի Սամվել Գևորգյանին, որ եթե դեմ չէ, շատ ընկերական միջավայրում կրկնում եմ, վերջին 3 տարին իմ կարիերայի Արամ Ջուֆալակյանը լինի իմ անձնական մարզիչը, որպես շնորհակալություն նրան իր եսկան արածի համար։ Ոչ մեկ չի առարկել, բոլորը տեսել են, թե ինչպիսի ջեր մտնոլորտում է այդ ամեն ինչ անցել, եւ ես էլ ոչ մի բան նրա կողմից, Սամվելի կողմից չեմ նկատել հակառակ այդ որոշման, հա, եւ 19 թվականին երբ բրոնզե մեդալ նվաճեցի, նա իշ բոլոր քալերով եւ պավասկով ցույց էր տալիս, որ շատ ուրախ է եւ շատ երջանիկ, որ կարողացա նորից 3 տարի այդ միջումից հետո, դա շատ քիչ է լինում, 32 տարեկան հասակում ապացուցել բարձր կարգս, եւ հիմա լսել էստեղից, որ ինչու երկրորդ տեղին չեն տարել, այլ Արսենին են տարել, հասկանում եք, այդ Եվրոպայի եւ աշխարհի առաջնությունները պատահական մրցումներ չեն։ Դու չես կարող մարզիկի տանես, ով Հայաստանում երկրորդ տեղն է գրավել, բայց միջազգային մի մրցաշարում նույնիսկ մեդալ չի նվաճել այդ քաշային կարգում։ Նույնը հիմա, եթե 77 քաշային կարգի Հայաստանի չեմպիոնին նայենք, ինչ ճանապարհ է անցել մեծահասակներում եւ այդ քաշային կարգում, եւ բերել համեմատել մարզիկի հետ, ով 10 տարի անընդմեջ 12 մեդալ է նվաճել։ Լավ, սա ասենք, որպեսզի հասցնենք նաև ձեր հարցերին պատասխանել, պայմանավորվածությունները, որ շատ կարևոր են։ Ինչ պայմանավորվածություններ են եղել, ինչի մասին այսքան խոսում ենք։ Աշխարհի առաջնությունից առաջ, հա, իդեպ մեղադրվես, որ ես ինչ որ մարդկանց եմ տեսել եւ այլն եւ այլն, առաջինը ես ոչ մեկին չեմ տեսել, միշտ ես եղել եմ երկրորդը նրանցից հետո, եւ դրանից հետո հիմա եթե ինչ որ քայլեր եմ ձեռնարկում, ստիպված եմ դա անել, որովհետեւ տեսնում եմ, որ ամեն ինչ գնում է անարտար ճանապարով եւ ուղղակի թողտվություն է այդ 3 մարզիչով, մարզչական շտաբով ինչ ուզում անում են։ Իսկ ինչ անեմ, նստեմ ձեռներս ցալած եւ ոչինչ չանեմ, ուղղակի ստիպված եմ։ Եվ հետո միգուցե հարց ու պատասխանի ժամանակ խնդրում եմ անպայման հարցրեք, ինչու ես հավակներին չկամ, սիրով պատասխանեմ։ Ու կամ լավ, հիմա պայմանավորվածությունն ասեմ, որ շատ կարեւոր է։ Սա մեխն է, հա, այդ ամեն ինչի։ 2019 թվականի աշխարհի առաջնությունից առաջ, կարծեմ մոտ 1 ամիս էր մնացել, որ կարող եմ սխալվեմ, տեղի ունեցավ հանդիպում ոչ իմ նախաձեռնությամբ ՀԱՈԿ նախագահի, ֆեդերացիայի նախագահի եւ իմ քաշային կարգի մարզիկի եւ իմ մասնակցությամբ 4-ով էինք։ Որոշվեց, թե ինչ պետք է անենք աշխարհի առաջնությունից հետո։ Պետք է հանդանուր հայտարարի գանք, թե ինչ ենք անելու աշխարհի առաջնությունից հետո։ Ես հնարավորություն ունեմ օլիմպիական խաղերի համար պայքարեմ, թե արդեն սեպտեմբերից ուղակի թողեմ մեծ սպորտը։ Գիտեք, բոլորդ իմ զբաղվածությունը եւ ինչ եմ որ իրականում եմ ասում, անմարտկային պայմաններում եմ մարզվում։ Եվ հետեւյալ ընդհանուր հայտարարի եկանք, մնացած խոսակցությունը չպատմեմ։ Ես ՀԱՈԿ նախագահան եւ ֆեդերացիայի նախագահան հետեւյալ սխեման առաջարկեցին։ Եթե տվյալ մարզիկը գնում է աշխարհի առաջնություն, հասնում է եզրափակիչ առաջին երկրորդ տեղ եւ մեդալ է, այդ նման մեդալ է նվաճում, ապա մեր պայքարը դատարում է, ես այլևս չեմ պայքարելու օլիմպիական խաղերի համար։ Մնացած բոլոր դեպքերում, երրորդից 37-րդ տեղ գրավելու դեպքում հավասար պայմաններով, խնդրում եմ ֆիքսեք, 2020 թվականի գարնանը լինելու է միջազգային մրցաշար, որի ընթացքում ով որ հաղթի այդ մրցաշարը, ոչ թե մրցաշարը հաղթի, այլ իրար մեջ պայքարում, ով որ ավելի լավ հանդես գա, նա է գնալու օլիմպիական խաղեր։ Ես կրկնակի հարց եմ տվել, եթե հանգարց, քանի որ նշել եմ, որ չեմ վստահում ես մարտուն, արդեն նա իր ամբողջ պավասկով ապացուցել է դա, եթե հանգարց այնպես ստացվի, որ մարզիկը երրորդ տեղ գրավի, բրոնզե մեդալ նվաճի, ես այս նույն պայմանը տարածվում է, թե ես ուղղակի թողնեմ սպորտը, ասվել է ոչ, միայն առաջի երկրորդ տեղին է վերաբերում այդ պայմանավորվածությունը։ Հիմք ընդունելով, ձեր-ձերքի ենք տվել բոլորս, 4-ս, ոչ մի առարկություն նրա կողմից չի եղել, միակ առարկողը ես եմ եղել, ասեմ ինչի համար, որովհետև մինչ այդ ես օֆիցիալ հավաքականում, ֆեդերացիայում եւ ՀԱՈԿ-ում, այդ մասին գիտի նաև նախարարությունը, հայտարարել եմ, որ նույնիսկ եթե գնամ աշխարհի առաջնություն, որի կազմում ես էի, եւ չեմպիոն դառնամ, գրում եւ ստորագրում եմ, որ աշխարհի չեմպիոն դառնալու պարագայում գալու եմ եւ նույն սկզբունքով մյուս տարվա մեջ մասնակցելու եմ միջազգային մրցումների տվյալ անձնավորության հետ, եւ ով որ հաղթի, նա է թող գնա օլիմպիական խաղեր, նույնիսկ աշխարհի չեմպիոն դառնալու պարագայում։ Բայց քանի որ որոշումը այդպես կայացվեց, լավ, ձեր կենք սեղմել եւ բաժանվել ենք։
անցնում են ամիսներ, գիտեք ինչ տեղ գրավեց, 5-րդ տեղ գրավեց, չեմ կարող ուղղակի պատկերացնեմ, թե ինչպիսի հրաշք վիճակահանություն էր, մասնագետները կրկնում եմ, էլի գիտեն, մեկ շրջան ազատ, երկրորդ շրջան Վենեսուելա, չկա այնտեղ ըմբշամարտ հունարոմյական, երրորդ շրջան ճապոնացի մարզիկ, որը ոչ մի տիտղոս չունի, առհասարակ չունի տիտղոս, չորրորդ շրջան արդեն վարկանիշի համար հաղթել է մի քաշային կարգ ներկև հանդես եկող Բելարուսի մարզիկին 4-3 հաշվով։ Եվ դրանից հետո պարտվել է Շվեդին, ում հայրս նշեց 8-0 եմ հաղթել 1 տարի առաջ, այդ մրցումից 1 տարի առաջ, եւ հաղթել է, պարտվել է Պարսիկին։ Խնդրեմ աշխարհի առաջնության իրենց այդ կան չարչարված եւ բարձր անվանած աշխարհի առաջնության վարկանիշը, այո, նվաճվել է, բայց ինչ ճանապարհով։ Դա էլ վարկանիշը։ Անցնում է ժամանակ, նոյեմբերին, քանի որ արդեն պետք է ծրագիրը մեր կազմեինք, թե ինչպես շարունակենք մեր պատրաստվածությունը մյուս տարվա գարնանը մրցաշարին, հանդիպում է եղել ՀԱՕԿ նախագահի, ֆեդերացիայի նախագահի, քանի որ նրանք երկուսն են ներկա եղել մեր պայմանավորվածությանը, իմ եւ պարոն Ջուֆալակյանի մասնակցությամբ, որպեսզի հասկանանք, որ մրցաշարով է այդ հարցը լուծվելու։ Առաջարկ է եղել պարոն Ջուֆալակյանին, որ նա ինքը առաջարկի, թե որ մրցաշարով։ Պարոն Ջուֆալակյանը ասել է, մեր համար բացարձակ սկզբունքային չի, հիմա էլ ենք կրկնում, մեր համար բացարձակ սկզբունքային չի, որ մրցաշարով։ Գարնանը ցանկացած մրցաշարով, գարունը ապրիլի 1-ից մինչև մայիսի 31-ն է, ինչի եմ սա նշում, որովհետև պարզվեց, Ալեքսանդրը խառնել էր հաշիվները, ապրիլի 1-ի մրցաշարը ասեց օլիմպիական խաղերից 2 ամիս, թե ամիս ու կես առաջ է, ապրիլի 4-րդ ամիսը, օգոստոսը 8-րդ, 4 ամիս տարբերություն կա։ Եվ պարոն Ջուֆալակյանը հիմնավորելով, ինչու է ճիշտ 4 ամիս առաջ միջազգային մրցում անցկացնել, ինչու է, ինչով է դա նման մնացած բոլոր երկրների պրակտիկային, իդեպ Բոլոր երկրները չէ, շատ երկրներ, որտեղ կա մրցակցություն, որոշելու են իրենց կազմը հունիսի 15-ին Դորտմունդի մրցաշարով։ Այդ թվում իրենց կողմից այդ կան նշված Հունգարիան, որի մարզիկը իմ քաշային կարգով դառնալով աշխարհի չեմպիոն, հիմա դեռ տեղը չունի օլիմպիական խաղերում, որովհետև այդ քաշում կա մարզիկ, ով ընդամենը վերջին Եվրոպայի առաջնությանը գրավել է 3-րդ տեղ, եւ մարզիկ, ով անցած տարի Հունգարիայի առաջնությանը չեմպիոն էր եղել։ Հիմա տեսեք նմանությունը։ Հունգարիայի առաջնությանը 3-րդ տեղ գրաված մարզիկը եկավ աշխարհի առաջնություն եւ դարձավ աշխարհի չեմպիոն, իսկ մեր պարագայում մարզիկով Եվրոպայի առաջնությանը մեդալ էր նվաճել, ասում են, դե Հայաստանի առաջնություն չէր կպել, չի կարող աշխարհի առաջնության մասնակցել։ Սա էսպես։ Եվ դրանից հետո ես արդեն իմ հաշվին, իմ ծախսերով, իմ ֆինանսական միջոցներով, չէ, մարշական խորհրդի չի եղել, հիմա դրան անդրադառնամ, ինչու։ Համարել ենք, որ քանի որ պայմանավորվածությունը եղել է ՀԱՕԿ նախագահի եւ ֆեդերացիայի նախագահի մասնակցությամբ, նրանք կոպիտ ասած բավական են, հա, եւ ամենակարևորը, մենք չենք գնացել, որբիսի ասենք, որ մրցումը կպնենք։ Մենք գնացել ենք, որբիսի ասենք, առաջարկեք գարնանը, ցանկացած մրցում, հիմա այլ եմ կրկնում, ցանկացած մրցաշար 3 ամսվա մեջ, մենք պատրաստ ենք մարտի 1-ից մայիսի 31, որբիսի մասնակցենք։ Մեզ հիմնավորելով, որ Լևոն Ջուֆալակյանը 20 տարվա մասնագետ է, գիտենք ինչպիսի մասնագետ, թող ինքը հենց ասի, որ մրցաշարը։ Լևոն Ջուֆալակյանն էլ հիմնավորելով, ինչու է ճիշտ 4 ամիս առաջ, ասել է եւ ընդրվել է, շարունակեն պայմանավորվածությունը, հետո հարցերին։ Եվ դրանից հետո ես գնում եմ Տոմսեր, պայմանավորվածությունը ես լրիվ վեշնականի մի եմ բերում եւ մեկնում եմ Ամերիկա հավաքների, բայց մինչեւ Ամերիկա հավաքները մեկնելը, այդ ծախսերը արդեն ամբողջարարված էր, մարզիչների կողմից որոշման փոփոխություն է լինում, որ պետք է լինի հունվարի 17-ին իսի մրցաշարով որոշումը, ով է մեկնելու օլիմպիական խաղեր։ Մոտ, եթե չեմ սխալվում, մեկ շաբաթ 10 օրվա մեջ հանդիպում է տեղի ունենում պարոն Ջուֆալակյանի հետ մարզիչների եւ պարոն Ջուֆալակյանի մասնակցությամբ, որտեղ պարոն Ջուֆալակյանը հիմնավորում է, թե ինչու է սխալ մրցումներից 8 ամիս առաջ ֆիզիկական պատրաստվածությամբ, երբ մարզիկները մեկը լիժա է քշում, մեկը սար է բարձանում, մեկը ծանրաձողով է մարզվում, նման մարզավիճակով տանել եւ ընտրել օլիմպիական խաղերի մասնակցին, երբ դու մի քաշում մեդալի ակնկալիք ունես, 2000 մարզիկ ունես, չի կարող նման մարզավիճակում օբյեկտիվ լինել որոշումը, այսինքն դա կլինի ուղղակի հարցի փակում, ինչպես ստացվի, հա, ով հաղթի, հաղթի։ Բացի դրանից, հիմնավորվում է, որ եվրոպայի առաջնությունից առաջ օլիմպիական կազմ որոշելը սխալ է։ Սխալ է 8 ամիս առաջ հայտնել այդ կազմը, որովհետև երկրորդը արդեն ճակերտավոր կհանձնվի, իմաստ չի ունենա այլևս նրա պայքար, եթե վեճնական այս հարցը փակում ենք։
եւ լիքը այլ հիմնավորումներ։ Ինչին նրանք բնականաբար դեմ չեն, չեն ընդունում եւ ասում են ոչ, մեր մոտ հունվարի 17-ն է։ Մենք էլ հիմք ընդունելով մեր պայմանավորվածությունները, ես ունեցած եւ առաջին պայմանավորվածությունը, որ սեպտեմբերին է եղել, Գառնան մրցաշարը, մենք էլ նրանց հետ չենք համաձայնվում։ Եվ արդեն երբ Ամերիկայում էի, դեկտեմբերի 25-ին վերջնական ինձ զանգում է պարոն Ջուֆալակյանը, ասում է, որ մարզիչները ֆեդերացիայի նախագահին փոխանցել են, որ բացի այդ մրցաշարից ուրիշ մրցաշարի չեն մասնակցել։ Իդեպ, միտքն չես, թե իբր հայրս ասել է, թե Արսենը պատրաստ չէ նիսի մրցաշարում տվյալ մարզիկի հետ պայքարել։ Երբեք նման բան չի եղել, որ ես ինչ-որ մարզիկի հետ պատրաստ չեմ պայքարել։ Իսկ հիմա մեր կոչը, պահանջը ի՞նչ է։ Մենք ի՞նչ ենք պահանջում հիմա։ Պայքար տվյալ մարզիկի հետ կամ առհասարակ միջազգային մրցաշարով։ Նման հայտարարություն ոչ իմ կողմից, ոչ Լևոն Ջուֆալակյանի կողմից երբեք չի եղել։ Նա ասել է, որ սխալ է նման մարզավիճակով առհասարակ որոշում կայացնել, թե որ մարզիկն է ավելի ուժեղ։ Եկեք դնենք Գառնանը, դուք եք մարզչական խորհուրդը, որոշեք ցանկացած մրցում, դրեք Գառնանը, ով կհաղթի, նա էլ կդնա օլիմպիական խաղեր։ Ինչին նրանք չեն համաձայնվել, մենք հետ ենք եկել, մեկնել ենք Դանիայի մրցաշար, հարց է առաջանում, բայց որ Դանիայում կարող էր գտնել, ինչու չէր կարողանում Նիցայում գտնել։ Պատասխանենք այդ հարցին։ Դանիայի մրցաշարը եղել է իմ պատրաստվածության փուլերից մեկը, ինչպես եւ նրանց համար Նիցայի турնիրը։ Եվ եթե նույնիսկ այնտեղ պարտվեի, ոչ մեկ ինձ դրա համար չէր կարող ինչ-որ մեղադրել, թե ինչու պարտվես, որովհետեւ գիտեին, թե ինչ փուլում եմ, ֆիզիկական ինչ փուլում եմ գտնվում պատրաստվածության։ Եվ երկրորդ, մտքեր հնչեցին, թե Դանիայի մրցումը թույլ էր։ Դուք կարող եք նայել, ովքեր էին Դանիայում մասնակցում, 7-ը գոտե մարտեմ արել, նա 50-ը արել է 4, ես 7-ն էլ հաղթել եմ, նա 3-ն է հաղթել, մեկը պարտվել, եւ Դանիայի մրցաշարում առնվազն 6-7 թիմ մասնակցում էին իրենց բոլոր առաջի թիմերով, այստեղ նույնիսկ իմ մոտ նշել եմ, հետո կարող եմ գտնել եւ ասել, Գերմանիան, Լեհաստանը, Լատվիան, Նորվեգիան, Շվեդիան, բոլոր առաջ ֆիները բոլոր առաջի թիմերով էին։ Ասացի նոեմբերի սկզբում, նոեմբերի մեջ են հայտնել պարոն Ջուֆալակյանին, մենք ասել ենք, շարունակել ենք բանակցությունները, վերջնական, որ ասել են, սա չի ընտակա չի քննարկման, դեկտեմբերի 24-ին ասել են վերջնական որոշեք։ Մարզչական խորհուրդը ով է որոշում, դուք չգիտեք, որ մարզչական խորհուրդն է, նրանք էստեղ հայտնեցին, իրանց հարցրեք, իրենք էստեղ երեք մարզիչները, դուք իմ գրառման մեջ տեսակ չէ, որ ասցի բոլորը ձերքերը լվացել են եւ չեն ուզում մարզչական խորհրդի գործերին միջամտեն։ Երևի դրանով ամեն ինչ ասված էր, չէ՞։ Մարզչական խորհրդը այստեղ ինչ հայտարարեց, ասաց, մեզ ասվել է, դուք ձեր ոլորտի պատասխանատուն եք, պատասխան տվեք եւ հետո սխալ որոշման դեպքում դուք պատասխանատվություն կգրեք, հրաժարական բար չի հնչել։ Եվ նրանք երեքով որոշում են հենց այսպես անել, եւ հիմա ինչու ենք այս ամեն ինչը կազմակերպել, որ շահագրգիռ կողմերը, պատասխանատուները, ղեկավարները լսեն, թե ամբողջ ընթացքը ինչ է եղել, որովհետեւ ես չեմ կարող այսպես նստեմ եւ ամեն մի ղեկավարի, ամեն մի ոլորտի ղեկավարի բացատրեմ, թե ինչեր է տեղի ունեցել։ Ժամանակ այսքան չես կարող դու նստես, մանրամասն բացատրես, այստեղ հիմնականում մասնագիտական հանրությունն է նշված, լրագրողները։ Դրա համար ձեր համար հասկանելի է, բայց երբ մարդկանց ներկայացնում են այլ ձև եւ ասում են մենք ենք, չէ՞, ոլորտի պատասխանատուները, մի միջամտեք, նրանք էլ հիմք ընդունելով, որ այո, այդպես է, բայց չէ՞ որ անհրաժարություն է տեղի ունենում։ Դա է իմ ասածը եւ ինչ մնաց կիսատ, կարծում եմ հիմնականում ասված, հա, եւ կրկնեմ եւ իմ եւ պարոն Ջուֆալակյանի ասածը, մեր խնդիրը հետևյալն է, ամենակարևորը։ Մենք չենք ասում ով է ուժեղ, մենք ասում ենք թույլ տվեք, տվեք հնարավորություն ստուգելու ով է ուժեղ։ Քանի անգամ նշվեց, ով հաղթել է, նա գնացել է Եվրոպայի աշխարհի առաջնություն։ Թող մեկ անգամ եւս մեկն ու մեկը հաղթի եւ նա գնա օլիմպիական խաղեր։ Դա է մեր պահանջը։ Սա ոչ թե օլիմպիական խաղերի ուղեգրի համար է, այլ որոշելու, թե ով է երկուսիցս ավելի ուժեղ։ Խոստացված, պայմանավորված մրցաշարը կազմակերպեք, գնանք, կպնենք, ով հաղթեց մյուսը, անկախ նրանից, թե ինչպես է հաղթել, դատավորն է, վատ է եղել, հիվանդ է եղել, կաղ է եղել, ինչ-որ արգելված հնարքի արել, ոչ մի բան չի հաշվում։ Ով ում ձերքը բարձրացվեց, նա պետք է գնա օլիմպիական խաղեր։ Դա եղել է մեր պայմանավորվածություն սեպտեմբերին, դա եղել է մեր պայմանավորվածություն նոյեմբերին, այդպես է կառուցվում մեր ամբողջ աշխատանքը։ Շնորհակալություն, խնդրեմ հարցեր։ Thank you.
Շնորհակալություն, իրոք մոռացա այդ հարցին անդրադառնամ, շատ կարևոր է, որ եւ հանրությունը եւ դուք իմանաք։ Չնայած որ հարցազրույցումս մանրամասն անդրադարձել եմ։ Թե իմ ակտիվ մարզիկ եղած ժամանակ եւ հիմա, այսինքն, թե պարոն Ջուֆալակյանը որպես մարզիչ, միշտ նշել ենք, որ չկա այլ տարբերակ մարզվելու, քան հավաքականի կազմում, դա է միակ ճիշտ տարբերակը, ճիշտ լավագույն տարբերակը դա է։ Եվ ես նշել եմ, որ մեծագույն հաճույքով, մեծագույն ցանկությամբ, մեծ սիրով կմասնակցեի բոլոր հավաքներին հավաքականի կազմում։ Բայց ես զարմանում եմ, երբ Ալեքսանդր Մարզիչը այդ հարցը տալիս է, որովհետև պատասխանը քաջ գիտի, շատ լավ գիտի թե իմ հարցազրույցից, թե գիտի թե ինչ է տեղի ունեցել անցած տարի հավաքականում։ Եվ հաշվի առնելով այն process-ները, ինչ որ տեղի է ունեցել, հաշվի առնելով իմ հարաբերությունները որոշ մարզիկների հետ, խոսքը վերաբերում է ընդհանրապես 3-4 հոգու, հավաքականի հետ ես ոչ մի խնդիր չունեմ։ Եվ այստեղ դիմում եմ նաև կոչով իմ հավաքականի կազմի թիմակիցներին, ովքեր նաև որոշները իմ ընկերներն են, ասում եմ, որ նրանք շատ լավ գիտեն, որ մենք իրար հետ ոչ մի խնդիր չունենք, մենք եղել ենք թիմակիցներ եւ այդպես էլ կմնանք մինչեւ կյանքերիս վերջ, եւ կոչս է, հորդորս է, որ նրանք չմասնակցեն այդ մի քանի հոգու կողմից կազմակերպված արկածախնդրությանը, քանի որ դրանից հետո տարիներ շարունակ մենք ապրելու ենք այս քաղաքում եւ այս երկրում, ընդամենը 6 ամիս է մնացել օլիմպիական խաղերին, եւ այնպես չստացվի, որ մասնակցելով այս անաշտար գործընթացներին հետո փողոցում իրար տեսնեն, գլուխ կախեն եւ ասնեն, որովհետեւ ամաչեն, որ մասնակից են եղել։ Կրկնում եմ, նրանք իմ թիմակիցներն են, նրանք իմ ընկերներն են, ես նրանց հետ ոչ մի բան չունեմ թիմի մեծամասնության հետ։ Պատասխանեմ հարցին, հետո ձեր հարցին եք պատասխանեմ։ Իսկ այն, որ որոշ մարզիկների հետ, որոնց թիվը չի անցնում 3-4 հոգին, ապա նրանց հետ իմ ֆիզիկական ներկայությունը մի տեղում անհամատեղելի է, եւ ես նշել եմ, ինչ վտանգներ եմ տեսնում իմ հարցազրույցում։ Վտանգ եմ տեսնում վնասվածքի, վտանգ եմ տեսնում սննդի անվտանգության, վտանգ եմ տեսնում վիտամինների անվտանգության, վտանգ եմ տեսնում ուղղակի հոգեբանական վիճակի։ Եվ նման պայմաններում ուղղակի գնալ ֆիզիկապես ընդեր լինել եւ վնասել ինքս ինձ եւ իհարկե արդյունքում վնասել երկրի հաջողությանը սպորտային, բնականաբար թույլ չեմ կարող տալ ինքս եւ հայրս։ Եվ զուտ կրկնում եմ, ստիպված եմ ես բացակայում հավաքներից, եւ արդյունքում ինձ համար շատ ավելի անբարենպաստ պայմաններ են ստեղծվել, որովհետեւ ունեմ զույգերի խնդիր, կրկնեցի, եղբայրս է սկսեմ արձվել, որ ինձ զույգ լինի, Հայաստանում ենքան էլ շատ չեն պարտնյորները, հա, մշամարտի հավաքականի, եթե դու հավաքականում չես, ունեմ խնդիր մնացած բոլոր թեմաներում, որովհետեւ ամբողջը իմ հաշվին է արվում, սկսած մերսողից, բժշկից, սննդային հավելումներից, այդ ամբողջը հիմա իմ հաշվով է, եթե հավաքականում լինի, այդպես չէ լինի։ Այսինքն ինձ համար լրացուցիչ խոչընդոտներ եւ անհավասար պայմաններ է ստեղծվել հիմա պայքարի, բայց ես դրանից չեմ դժգոհում, բողոքում, այս ասում եմ, այո, ես նույնիսկ այս վիճակում պատրաստ եմ հաղթել։ Եվ գնում եմ հավաքների իմ հաշվին, տարբեր երկրներ հրավիրում են մեծ ուրախությամբ նաեւ, և դա եղել պատճառը, որ ես հավաքներին չեմ, կրկնում եմ, մեծ սիրով կլինեի հավաքներին, եթե տեղի չլինեին այն դեպքերը, ինչ որ տեղի ունեցել անցած տարի օգոստոսին։ Խնդրում եմ հերթով խոսել, մի հարցին կպատասխանենք, հետո կանցնենք, հետո կպատասխանենք երկրորդ հարցին։ Ուրեմն շնորհակալություն հարցի համար, նախ ասեմ, որ ես անուններ չեմ տա, հաշվի առնելով, որ դա մի մեծ ընտանիք է, եւ կցանկանամ, որ այն մարզիկները, ովքեր որ պատկերացնում էին իրենց ամենագետ ժամանակը ցույց կտա այդ մարզիկների ճանապարհը, ես հրաժարականից ասել եմ, լավագույն դեպքում մի տարի պետք է պահեն իմ ստեղծած հավաքական, չպահելու դեպքում ուրեմն բացարձակ աշխատելաձև չունեն, հուսով եմ, որ այդ մի տարին պետք է պահեն, որովհետև ափսոս է, այն հավաքականը ինչ որ ստեղծվել էր, իսկ այն մարդիկ, ովքեր որ անշնորհակալ են,
Աստված կպատժի հաստատ։ Դրա համար ես չեմ ուզում մեր խոհանոցի դուրս գալ, մեր ընտանիքից, դա մեր ընտանիքն է եղել և դա էլ պես էլ կմնա։ Մի քանի հոգի, ովքեր որ շեղվել են, դա իրենց խնդիրն է։ Ինձ համար կան որպես մարզիկներ, բայց որպես մարդ հասկացողություն վերացած է արդեն։ Ոչ գիտենակ։ Ես ընդհանրապես առաջնահերթ տալիս եմ մարդ հասկացողությունը, հետոնոր մնացած մյուս իրենց պրոֆեսիոնալ կարիերան։ Դրա համար ամբողջ հավաքականից ես չեմ ուզում անուններ 3-4 հոգու անուն տամ, բայց ցավոք եղել է ինչ որ եղել է։ Ժամանակը ցույց կտա, միգուցե իրենք են ճիշտ։ Այնպես որ ինչ որ մնում է նաև հնչեցվեց հարց, ես միշտ դեմ եմ եղել, որ մարզիկը հավաքականի չմարզվի, որովհետև դա աբսուրդ է, բայց ցավոք ներկա իրականությունում նաև աբսուրդ է, ես թույլ չեմ տա, որ հանգարց որից է մեկ իմ տղային թունավորի։ Ես այդ չափի վախ ունեմ այնտեղ։ Ձեր թույլտվությամբ մի օրինակ բերեմ, որովհետև այստեղ ինչ-որ հեգնական տոն լսվեց այդ արտահայտության վրա, փաստերով եմ խոսում։ 2008 թվականի օլիմպիական խաղերից առաջ, հունվար-փետրվար ամիսներին, հայտնի լեգենդար մարզիկ կա, Մախովը, Ռուսաստանի հավաքականում, և ինչ եղավ, ընդամենը խաղերից 6 ամիս առաջ, 7 ամիս առաջ, ով գործող Եվրոպայի և աշխարի չեմպիոններ, հանգարց հավաքների ընտասկում թունավորվեց սնդիկով, և մինչև հիմա այդ մարդը բուժվում է, սա ամենավարդ դեպքն է, իսկ թե ինչքան մարդ են եղել, որ գոտեմարտից առաջ են հանգարց թունավորվել պատահաբար, հանգարց լուծողականներ են պատահաբար խմել, կամ հետո պարզվել է, որ արգելված խտանիչներ է օգտագործում մարդ, ով իր ամբողջ կարիերայի ընթացքում նման բանում չի մեղադրվել, ինչի համար ես պետք է նման ռիսկի գնամ։ Եվ մի օրինակ էլ խնդրում եմ, եթե կհիշեք, կար մասնագետները կհիշեն, կա Բուվայսար Սացիև լեգենդար մարզիկ և Մախաշ Մուրտազալիև, նույնպես տիտղոսակիր։ Օլիմպիական խաղերից ընդամենը 1 տարի առաջ Մախաշ Մուրտազալիևը, գործող Եվրոպայի աշխարհի չեմպիոնը, Բուվայսար Սացիևին 2 անգամ հաղթեց։ Եվ մարզական խորհուրդը, այնտեղի մարզական խորհուրդ կոչվածը, որոշում էր Սացիևին ուղղակի տարիքի հետ կապված և իհարկե այդ երկու պարտության հնարավորություն չտալ պայքարել օլիմպիական խաղերի համար։ Սացիևը կարողացավ համոզել բոլոր սպորտային ղեկավարությանը, որ անաշտար է դա, անազնիվ է դա, տվեք ինձ մի հատ միջազգային մրցաշար, կհաղթի թող գնա։ Եղավ միջազգային մրցաշարը, եզրափակիչում էր հանդիպեցին, Սացիևը հաղթեց այդ մրցաշարում, գնաց որ 3-րդ օլիմպիական խաղերը և հրճակվեց երրակի օլիմպիական չեմպիոն։ Հիմա ինձ ասեք, քանի օրինակ բերեմ, որ հասկացվի, որ պետք է պայքարով մարզիկի իր տեղը նվաճի օլիմպիական խաղերում, այլ ոչ ուղղակի ցանկությամբ և ճաշակով։ Ինչի պատահական չբերեցի այդ օրինակը և մնացած օրինակները, որպեսզի հասկանաք, որ նման երևույթներ լինում են, և ես սա չեմ մեղադրում հավաքականին, հանգարց հավաքականը նման բան չընտրունի, սա կարող են ամենը մեկ մարդ անի, այդ հավաքականից մեկը կամ թեկուս ինչ-որ կազմակերպի, հա, բայց ոչ մարզիչներին եմ մեղադրում, ոչ նրանց, բայց որ նման բաներ եղել է պրակտիկայում եղել են, ես չեմ կարող, հա, բայց հիմա ինչ անեմ, ուղղակի բախտի քմաճույքին գնամ և մասնակցեմ, հա, և վտանգի տակ դնեմ այդ ամեն ինչը։ Եվ երկրորդ, ես նշեցի չէ, որ հավաքականը իմ հավաքականն է, և ես մեծ մասի հետ հավաքականի ոչ մի խնդիր չունեմ, այո, չեմ կարող նրանց այդ հավաքների լինել այդ մի քանի հոգու պատճառով զուտ, բայց դա չի վերաբերում օլիմպիական խաղերին, իհարկե օլիմպիական խաղեր եթե գնանք, ես Աստված հասնի դրան, ես կլինեմ պարոն Ջուֆալակյանի հետ, իսկ հավաքականի թիմի անդամների հետ
ոչ մեկի հետ էլ այդ նրանք, ովքեր հավակնում են վարկանիշերին, մեծ ամասամբ 95% հետ ոչ մի խնդիր չունեմ, և բացի դրանից նույն մարզիչների հետ իմ հարաբերությունները թշնամական չեն, որպեսզի չկարանամ նրանց տեսնեմ կամ բարևեմ կամ եւ այլն եւ այլն, բայց իմ մարզիչը Լևոն Ջուֆալակյանն է, իմ մարզիչն է աշխատելու իմ հետ։ Ոչ, եթե գնա իմ հաշվին, որպեսզի օգնեի եւ Շնորհակալություն հարցի համար։ Նախ, բոլորը լավ գիտեն իմ աշխատելաձևը, ես միշտ բոլոր մարզիկների մեջ կոնկուրենցիա եմ ստեղծել և դա փաստերով ավարտել եմ։ Այստեղ ունեմ մի հատ բլոկնոտ, սա 45 տարվա բլոկնոտ է, որպես մարզիկ է գրանցվել ամեն ինչը և որպես մարզիչ, որևիցե մեկը, եթե ուզենա ինձ հագասի, արխիվ է սա, որը միայն իմ մոտ կա։ Հա, ես պիտի կողանան, որ կործնեն, չկարողանան։ Ուրեմն կետ ամեն ինչ գրված է բոլոր մարզիկների անցած ճանապարհով, որտեղում է հաղթեում է պարտվել, էլի միայն սա իմ մոտ կա։ Այն, որ թռուցիկ խոսում են, հիշողություններն է դավաճանում է, դա այլ բան է։ Ուրեմն ինչ որ մնում է Կարապետի և Արսեն Ջուրֆալակյանի պահով, այդ հայտարարությունը, որ որևիցե մարզիկներից դուք եք որոշող է կամ բան, ուրեմն այո, միշտ ես եմ որոշել ու ես պետք է որոշեի, որովհետև ես ապացուցել եմ իմ որոշումների ճշտությունը, բայց ես որոշել եմ միայն պայքարով, միայն կոնկուրենցիայով և իմ որոշումները միշտ ապացուցվել է, որ ճիշտ է։ Ինչ որ մնում է հաջորդ արդահայտությանը, ուրեմն էմոցիայի տակ ինձ բռնեցին, որ հիմի որ Արսենը կնա աշխարհի չեմպիոն դառնա, չէ, հիմի որ Արսենը կնա ռեյցին գանի, ինքն է օլիմպիական խաղերը կնալու, ասի հենց լավ ինքն է կնալու, ասեմ ճղայնացած եմ ասել, բայց այդ պահին Արսենը անմիջապես ինձ հագասել է, ասել է շատ կներեք, պապան ճղայնացած է, որովհետև չափերը անցակ, ես անձամբ հայտարարում եմ, եթե ես աշխարհի չեմպիոն էլ դառնամ, ես պայքարելու եմ նորից տվյալ մարզիկի հետ, նոր կգնամ աշխարհի առաջնությունից հետո, նոր կգնամ օլիմպիական խաղեր։ Այո, ես ճղայնացած, երբ որ ինձ հանեցին հունից, ասին դուք եք որոշելու, ասել եմ այո, ես եմ որոշել ու պիտի որոշեմ, բայց պարզ է ասեցի, չէ, Արսենը անմիջապես հակադարձել է, որ եթե ես աշխարհի չեմպիոն դառնամ, ես պայքարելու եմ, որ ես գնամ օլիմպիական խաղեր։ Հա, հա, շատ լավ, որոշումը Գարնան մասով, հա, որ մրցաշարը, միջազգային մրցաշարը լինելու է Գարնանը, ցանկացած մրցաշար, լինի թույլ, լինի ուժեղ, լինի միջին, պատրաստ ենք մասնակցելու և դրանով որոշելու։ Ներկա եղել ՀԱՕԿ նախագահ, ներկա եղել ֆեդերացիայի նախագահ, դրանից ամենաշատը երկու շաբաթվա ընթացքում հանդիպել եմ նաև նախարարին, ասել եմ, որ նման պայմանավորվածություն է եղել, խնդրում եմ տեղյակ եղի Արայիկ Հարությունյանին, տեղյակ եղի պայմանավորվածության մասին, ոչ մի ուրիշ բան չեմ ուզում, ուզում եմ, որ պայմանավորվածությունը պահպանվի, այդքան բան տեղյակ են եղել բոլորը, առարկություն, դե առարկություն չէր կարող լինել, որովհետև չորսով ենք համաձայնել, հասկանում եք, եթե հակառակ կողմից մարդ նստած չլիներ, եթե առարկություն լիներ, նա պետք է առարկեր, չէ՞ տեղում։ Հարցերը պարզում անձնական
Գիտեք, կարող եմ ենթադրել, բայց քանի որ փաստեր չունեմ, ներկուստ գիտեմ ինչ է սա, բայց քանի չունեմ փաստեր, չեմ կարող նման բարձրաձայն հայտարարություն անել, բայց որ սա սպորտային պայքար չի, կարծում եմ բոլորը հասկացաք, թե ինչի համար է մեր պայքարը, ոչ թե օլիմպիական խաղեր գնալու, այլ նա ով որ ուժեղ է, նա գնա, այսինքն հա օլիմպիական խաղեր գնալուց առաջ պետք է միջազգային մրցաշարժ ստանալ, եւ քանի դեռ չունեմ փաստեր, ես չեմ կարող ասել, թե ով ինչ ներքին ձգտումներ եւ մղումներ ունի այս ամեն ինչը կազմակերպելու, ներկուստ ինչ որ բաներ հասկանում եմ, բայց կրկնեմ, չեմ կարող բարձրաձայնել, քանի փաստ չունեմ։ Ուրեմն, եթե ուզում եք իմ օրինակով բերեմ եւ շարունակեմ մնացած օրինակները։ Իմ վերջի մրցաշարը օլիմպիական խաղերից առաջ անցել եմ մի ամիս ու կես առաջ։ Եթե ես հանգարց երկրորդ տեղ գրավեի, ոչ թե հաղթողնի, երկրորդ տեղ գրավեի, ուրեմն չէի մասնակցի օլիմպիական խաղերին։ Այդ իմ օրինակն եմ բերում։ Ուրեմն անցել եմ մի մեծ դպրոց, աշխարհի ամենահզոր դպրոցն է եղել բոլոր ժամանակների, եւ այդ փորձը ձեռք եմ բերել իմ շատ պատրաստված մարզիչներից եւ կարողացել եմ փոխանցել մեր Հայաստանի Հանրապետության հունարումյական միջամարտի հավաքականի կազմին, եւ դա բացուցել եմ իմ աշխատանքով եւ բերած արդյունքներով, որ ստացվել է իմ մոտ սովորել եւ փոխանցել։ Ոչ մի երկրում, ինչ որ ասում եմ, դա կոնկրետ հաստատ նշեք ձեր մոտ, որ միջամարտի երկրի մասն է խոսքը։ Այո։ Ես հասկանում եմ ինչ եք ասում։ Ուրեմն Վարկանիշը կոնկրետ մեր մարզաձևի տրվում է երկրին, ոչ թե մարզիկին։ Կան մարզաձևեր, որ Վարկանիշը տրվում է անվանական։ Կոնկրետ միջամարտում Վարկանիշը տրվում է երկրին։ Մի քիչ ավելի մանրամասնեմ, ինչի համար։ Սա այն մարզաձևն է, որ ցանկացած ոչ կարող է շատ լուրջ վնասվածք ստանա մարզիկը։ Ինչ է նշանակում, եթե մարզիկը ձեռք է բերել Վարկանիշ, ուրեմն թեգուս վնասվածքով պիտի գնա ինքը այնքան, որ ներկա գրվի այնտեղ։ Եվ ցանկացած երկրում գնում են կոնկուրենցիայի, եթե իրոք կան այդ քաշային կաշկերում լուրջ մարզիկներ, ովքեր որ պատրաստ են պայքարելու, ոչ թե գնում են օլիմպիական խաղերի մասնակցության համար, այլ գնում են օլիմպիական խաղերի մեդալ վերցնելու համար։ Սա է ամբողջ նպատակը։ Իսկ եթե ինչ որ երկրում կամ մի մարզիկ պատահական, ինչ որ պարզ ասեմ, ասենք հիմի Վարկանիշները բաժանել են մարտհամակային Վարկանիշներ, բնականաբար Աֆրիկայի Վարկանիշ ձեռբերելը անհամեմատ հեշտ է լինելու, քան եվրոպական քան ազիական Վարկանիշը։ Հիմի երկու հոգի պատահական աֆրիկական երկրից պետք է Վարկանիշ ձեռբերեն, իրենց նպատակն է Վարկանիշը բերեցին, եկան Ճապոնիայում, ման եկան, մի հատ էլ օլիմպիական խաղերի մասնակից դառան, բայց Եվրոպայի կամ Ազիայի կամ Պանամերիկայի մարզիկները լուրջ նպատակ ունեն եւ այնտեղ սուր պայքար է գնում։ Ոչ մեկը չի մտածում, որ ես Վարկանիշ ձեռբերի, արդեն իմ տեղը 100%-ով ապահովված է, ես գնում եմ օլիմպիական խաղեր։ Շնորհակալ։ Շատ հակիշ լրացնեմ օրինակներ, ինչի համար, որովհետև այնտեղ հնչես, թե ինչու են անդադ Ռուսաստանի օրինակը բերում։ Ռուսաստանի օրինակ չենք բերում հիմա։ Հունգարիայի օրինակը, որ նոր ասեցի, գործող աշխարհի չեմպիոնը իմ քաշային կարգում հունգարացի մարզիկն է, դեռ տեղը հաստատված չի հավաքականում։ Ինչի՞, որովհետև պայքար կա այդ քաշում, մրցակցություն կա։ Մյուս մարզիկը, ով անցած տարի Հունգարիայի առաջնությանը նրան հաղթել էր, այս տարի Եվրոպայի առաջնությանը երկրորդ տեղ է գրավել։ Եվ պետք է երկուսով, որ մրցաշարով նրանք կորոշեն, իրենց ազգային հավաքականն է, գլխավոր մարզիչը իր համ սիստեմն ունի, հա։
Օրինակ Հունգարիայի հավաքականը, հարց եմ տալիս, Թուրքիայի հավաքականում, որտեղ կան երկու նույն քաշում ընդ որտեղ կան մրցակցություն, արդեն որոշված է այս պահին, չկա։ Ու լիք է այսպես Ադրբեջանում, Վրաստանում, Գերմանիայում, Եվրոպական երկրները, որ քաշում կա երկու եւ ավել մարզիկ մրցակցության։ Կա նման տեղ, որ այ հիմա հայտարարացնեն են կազմը, չի լինում նման բան։ Եվ շատ կարճինչ առավելություն ունի, չէ՞, ասեցիք, եթե վարկանիշը նվաճել, հայտարարել եմ եւ օրը կարող սխալվեմ, բայց ամենաուշը գոնե նոյեմբերի հանդիպման ժամանակ հայտարարել եմ։ Հա, նոյեմբերից ոչ շուտ։ Ասել եմ, որ նույնիսկ եթե երկուսով գնանք միջազգային մրցաշար եւ ես երկուսը պարտվենք, մեդալ չնվաճենք, առանց մեդալի վերադառնանք, թող ինքը գնա, որտեղ վարկանիշը ինքն է նվաճել։ Այսինքն գնացինք միջազգային մրցաշարը, երկուսը պարտվեցինք, ինքն է գնում։ Դե հիմնականում ճիշտ է, պայմանավորվածության վրա է, բայց կարող ենք հետեւյալ կերպ պայմանավորվել, հիմնականում այդ ձեր ասածը, հա, տենդենսը ոնց է, ով ավելի բարձր տեղ է գրավում։ Բայց ես ասել եմ, օրինակ, եթե մեկը գրավի 18, մեկը 16, օրինակ, պայմանական, հա, կապ չունի 18-ը ինքնա, թե ես, եթե երկուսը պարտվել ենք, մեդալով չենք վերադարձել, ուրեմն թող ինքը գնա։ Դա էլ է ասում։ Ուրեմն, որոնը լինելու հետագա քայլերը կամ բնականաբար ծրագրավորված քայլեր, բայց չեմ պատրաստվում այդ մասին շատ բարձր ասել, բայց պայքարելու ենք մինչև օլիմպիական խաղեր, մեջս կպայեմ։ Պայքարելու ենք մինչև օլիմպիական խաղեր հաստատ, եւ քանի դեռ կա միջազգային մրցաշար, իսկ վերջին մրցաշարը հունիսի 15-ին է, ուրեմն պայքարելու տեղ կա, բայց սա արվեց նրա համար, որպեսզի պատասխանատուները տեսնեն, թե ինչ է կատարվում խորությամբ, բոլորը հասկանան, թե ինչ է կատարվում, որ սա ոչ թե մարզական խորհրդի մի որոշում է, որ այնքան արդար է, որ չարժի միջամտել, այլ հակառակը, լրիվ հակառակը։ Եվ երկրորդ, կարծում եմ, որ պետք է բոլորը միասին, ֆեդերացիա, ՀԱՕԿ եւ նախարարություն, երեք շահագրգիռ կողմերը, որտեղ հասկանում ենք, առանց մեկը մյուսի չի լինում, երեքը միասին նստեն եւ այդ որոշումը կայացնեն եւ ուղղակի ավարտվի այս թեման, փակվի, պատրաստվենք հանգիստ այդ միջազգային մրցաշարին, այս տհաճ էջը փակվի, ով հաղթեց, այլևս չշարժվի այս թեման, նայել գնա օլիմպիական խաղեր։ Ես կարծում եմ ամենաճիշտ մոտեցումը դա է։ Չեմ ասի ես բայց թե ինչ եմ ասում։ Սելո, ուրեմն ամբողջ հարցը ինչու՞մն է կայանում։ Մենք հաստատ միջև օգոստոսի 1-ը պայքարելու ենք, երբեք մենք չենք հանձնվելու, դա հաստատ գիտեցեք, բայց ազնիվ արդար պայքարով։ Եթե այս պայքարը երկար է շարունակվելու, ցավալի է լինելու, ցավալի է լինելու մարզիկների պահով, ես միանգամից որպես մասնագետ եմ ասում, որովհետև խանգարում ենք, դա կլինի Արսենը, թե դա Կարաբեդը կլինի, երկուսին է խանգարելու է սա։ Եթե մի քիչ խորը ձևով կարողանան մտածել մոդենալ այս քայլին, իրոք պետք է լուրջ որոշում կայացվի շատ արագ եւ վերջաբան դրվի։ Եվ հաստատ ես համոզված եմ, եթե այսօր մեր ղեկավար մարմինները ձեռքերը լվացրեցին, շատ վատ է լինելու։ Դրա համար իրոք սա երկրի խնդիր է, ոչ թե երեք մարզիչի որոշում։ Սա երկրի խնդիր է։ Մենք գնում ենք օլիմպիական խաղեր ոչ թե մասնակցելու համար, այլ մեդալի պայքարելու համար։ Սա այն քաշային կարգն է, որ մենք պարտավոր ենք գնալ մեդալի պայքարելու համար։ Իսկ եթե միայն մտածում են, դե անհաջողության դեպքում կպատժենք մարզիչներին, սա աբսուրդ է։ Էի դուժելու են մարզիկները, ում է պետք հետո մարզիչներին պատժինայի, այդ չէ պատժեցին։ Շնորհակալություն։ Շատ փոքրիկ ռեպլիկ, քանի որ ձեր հարցից հիշեցի, լրագրողներից մեկը հարցրեց, թե իսկ ում որոշումներ, հա, տեսեք, նորից լոգիկայով գալով,
ունեմ ինֆորմացիա, որ Քաշիս մարզիկը դեմ չի պայքարի, ասում ես պատրաստ եմ պայքարել, երևի մի փոքր ամեն դեպքում մնացել է այն վատը զգալու պահը, որ խոսք է տվել եւ խոսքերից հետ է կանգնում, բայց հա եւ պատասխանատուները, հա ղեկավարները եւս ասում են, այո, ճիշտ կլինի, որ այդ բրցումը լինի, այսինքն եթե տրամաբանորեն են գալիս, ստացվում է, որ միակ մարտիկ, ովքեր դեմ են, այդ երեք մարզիչներն են, թե երեք մարզիչների մեջ ով է կոնկրետ դեմ եւ միգուցե կարողանում է տրամադրել մյուսներին մեկին կամ երկուսին, դա արդեն չեմ կարող ասել, բայց եթե զուտ տրամաբանական էս շարքով գան, քանի որ փաստեր չունեմ, նաև էստեղ է գալիս այն պատասխանը, որ մարզական խորհուրդն է դեմ, որ այդ միջազգային մրցումը լինի։ Մար, արդեն ես մի ժամվան տասխում մի քանի անգամ կրգնվեց, որ եթե կա որևից է մի քաշային կաշկում, կոնկուրենցիա, ուրեմ էդ կոնկուրենցիան հաստատ պետք է լինի, եթե կան մարզիկներ, ովքեր որ պատական մարզիկ չեն, այլ նրանք երկուսն են թե երեքն են, ուրեմ պետք է երեքով պայքարեն, չորսով պայքարեն, որ լավագույն ես գնա օլիմպիական խաղերին։ Իսկ այլ պարագայում, եթե պարզ ասած ունեցել ենք մի լավ մարզիկ այդ քաշային կաշկում, ով որ անընդհատ բոլոր ժամանակներում մեր մոտ, դուք լավ գիտեք, միջազգային մրցումներով փորձվել են բոլոր մարզիկները, գնացել է Եվրոպայի առաջնություն, այն մարզիկը, ով լավագույն արդյունքն է ցույց տվել, կամ աշխարհի առաջնություն, եւ նմանապես հասել ենք միջև օլիմպիական խաղերի, գնացել է այն մարզիկը, ով այդ քարամյա ցիկլում ապացուցել է, որ ինքը արժանի այդ մասնակ, այդ մրցումների մասնակցությանը, ոչ թե պատահական Հայաստանի երկրորդ տեղ ընկե, վայ արեք այս մարդուն տարանք օլիմպիական խաղեր, որովհետև Հայաստանի չեմպիոնը վնասվածքի ստացել, կամ չի կարելի, նման մոտեցում չի կարելի, սա աբսուրդ է, իմ մոտ չի եղել երբեք, երբեք չեմ էլ ընդունի դա։ Ուրիշ կար հարցի, նորմալ պատասխանի, չէ հարցին, շնորհակալություն։ Ունեի, պետք է ազնիվ լինեմ եւ ասեմ, որ ունեի, բայց ազնվությամբ չէի պատկերացնում, որ կարելի է այդքան բան խախտել, որ թվարկեցի, չէ։ Եվ երկրորդ, հասկանում եք, սա ուղակի են, այսպես խոսակցային ասած, գալիշկայի համար չի, որ մրցումը անենք, մեկը հաղթի, կապչունի ով է, եւ նա գնա օլիմպիական խաղեր։ Մեր նպատակը, կյանքի նպատակն է եղել, չէ՞, 4-րդ օլիմպիական խաղեր, պատկերացրեք ինչ հաղթական ճանապարհ է, եւ հանգարց ուղակի ֆիզիկական պատրաստվածությամբ ամբողջ չկա մոտս ձայնագրությունները եւ այլն, որ օրը ինչ մարզում եմ արել, հա, սար բարսանալով, դահուկ քշելով, ծանրաձող բարսացնելով, հանգարց վեշնական որոշենք, նույնիսկ խոսել ենք պարոն Ջուֆալակյանի հետ, նստեղ խոսել ենք, սկզում հեռախոսով, հետո տեղում, հա, երբ արդեն վերադարձա հավաքներից, ասել եմ, հենց այդ նույն միտքը արտահայտել եմ, միգուցե գնանք ուղակի վերջացնենք այս թեման, որովհետեւ արդեն մենք էլ ենք զզվես ամեն ինչից, բայց նույն պատասխանը նրանից եմ ստացել, ախր չէ որ դա պրոֆեսիոնալ չի,
բոլոր առումներով պրոֆեսիոնալ չի, ոչ թե միայն մեր մոտեցումը պրոֆեսիոնալ չի, այլ հենց մարզչական խորհրդի որոշումը պրոֆեսիոնալ չի։ Դու չես կարող 8 ամիս առաջ նման բան կայացնես, հա՞։ Բա դիմացը Եվրոպայի առաջնությունն է, հետո ուրիշ հարցեր էին ցակելու, չէ՞։ Ո՞վ է գնալու Եվրոպայի առաջնություն, եթե ես հաղթելուց հետո հրաժարվի Եվրոպայի առաջնություն գնալ եւ տվյալ մարզիկը գնալ եւ մեդալ նվաճեր։ Գալու էր ասել, տեսակ մեդալ նվազի, չէ՞, տվեք մի հատ հնարավորություն։ Լավ, ինքը չգնար, ես ուղակի գնայի մասնակցության համար, ված ստացվեր։ Նորից մեղադրելու են, չէ՞, միակ ելքը, որ գնա Եվրոպայի առաջնություն, շատ լավ հանդես գայ, բայց նման սեմ վիճակում, նման պատրաստվածությամբ, իմ պատրաստվածությունը ված չի եղել, ինչ ճիշտ հասկացեք, ուղղակի փուլը չի համապատասխանել։ Գիտեք դուք, փուլային պատրաստվածություն կա, պետք է մի քանի մրցում անցնես, պետք է գորգային մարզումներ անես, դա է եղել մեր հիմնավորումը, այսինքն զուտ պրոֆեսիոնալ, որ սխալ է ուղղակի գնալ նման արկածախնդրության եւ ուղղակի բախտը փորձել, ինչ է թե այս թեման փակենք եւ այս տհաշ խոսակցությունները վերջանան։ Եթե պատրաստվում ենք, ուրեմն պրոֆեսիոնալ պատրաստվենք, չէ՞ որ, ինչպես նշեց պարոն Ջոֆալակյանը, մեր նպատակը օլիմպիական խաղերից մեդալ բերելն է, այլ ոչ մասնակցելը։ Եթե կարողանան այդ ամեն ինչը կազմակերպեն պրոֆեսիոնալ մակարդակով, որ լինեն օբյեկտիվ միջազգային դատավորներ, օրինակ հարևան երկրներից, ասենք Վրաստանից, լիքը դատավորներ կան Իրանից, Ռուսաստանից, եթե կարողանան ապահովեն այդ ամեն ինչի տեսաձայնագրությունը եւ այլն, տեխնիկան, որ հետո չունենանք այն նույնը, ինչ որ Հայաստանի առաջության եղավ, երբ ուղղակի ինձ ասացին կներես, տեխնիկան չբավականացրեց, որպեսզի բռնենք սխալները, եւ այդ ամեն ինչը կազմակերպվի լուրջ վերահսկողության տակ պատկան մարմինների, որ չլինի այդ թյուրիմացությունները արդյունքի վրա չազդի, իհարկե պատրաստ եմ, բայց ոչ մի շաբաթ առաջ զանգեն, ասեն մի շաբաթից գոտե մարտ է, պայմանավորվենք օր, պայմանավորվենք վայր, գնան կանենք, նույնիսկ կարող ենք, չգիտեմ, Վրաստանում կազմակերպել դա, օրինակ։ Իդեպս ասեմ, շատ կարևոր պահ է, ոչ մի հանդիպման, ոչ մի պայմանավորվածության ժամանակ մենք չենք ֆիքսել, որ Եվրոպայի առաջնությունը ինչ-որ հարցով պետք է ազդի ուղեգրի ճակատագրի վրա, ոչ մի հանդիպման ժամանակ կախված չի եղել ուղեգրի ճակատագիրը Եվրոպայի առաջնությունը, սա ֆիքսենք ուղղակի։ Եվրոպայի առաջնությունից հետո, երբ իմացա, այո, ինչ-որ տարբեր աղբյուրներից հա եկան սիգնալներ, որ հնարավոր է հենց հիմա հայտնեն, ժամանակ շատ քիչ ունեի, ընդամենը, եթե չեմ սխալվում, 2 առավելագույնը 3 օր հասցրել եմ ուղակի տեղյակ պայեմ, որ ընդամենը 6 ամիս առաջ պատրաստում են նման հայտարարությամբ հանդես գալ նախարարությանը, եւ այդ ժամանակ եմ իմացել, որ նախարարությունը որոշել է, որ չմիջամտի մարզչական այդ երյակին, հա, խորհուրդ հոշվածին, որոշումներին, եւ նրանք որոշեն, թե ինչպիսի որոշում են կայացնելու։ Եվ դրանից հետո, երբ նրանք հայտարարեցին կազմը, եւ այս ամեն ինչը արդեն հիմա պրոցեսի մեջ է տեղի ունենում, ինչի համար ասացի, որ տեղյակ լինեն այս ամբողջ դետալներից եւ հասկանան, որ այո, եթե արդար են, եթե ազնիվ են, եթե պրոֆեսիոնալ են, ճիշտ որոշում են կայացրել, ոչ մեկ չի պատրաստվում միջամտել, բայց եթե բացարձակ սուբյեկտիվ, բացարձակ կողմնապահի, դեպես ասել էի, որ անձնական շակա, չէ՞, մեջը, տվյալ մարզիկը եւ Ալեքսանդր մարզիչը նույն դպրոցից են, մեկը տնօրեն է, մեկը իր դպրոցի մարզիկն է, հիմա անձնական շակա թե չկա, այսինքն եթե մարզիկը գնում է օլիմպիական խաղեր դպրոցի համար, լավ է թե չէ, թե էս էլ կարևոր չի, չգիտեմ, ամեն ինչ պետք է ավելի լայն նայել։ Հհհ
Եթե հանգստնման բան լինի, բնականաբար կլինի, բայց ես բոլոր քայլերը կձեռնարկեմ, որ չհասնի դրան, որ եւ ոչ մեկը չուզենա ինձ թունավորել, եւ երկրորդ, եսը չթունավորեմ։ Իհարկե մտավախություն է, սա մեղադրանք չէ։ Ես ոչ մեկին չմեղադրեցի։ Չէ, ճիշտ հասկանանք, ես ոչ մեկին այստեղ չեմ մեղադրել, եթե մեղադրեիք, ասեի, այո։ Ես ասացի, որ նման մտավախություն կա։ Այո։ Չէ, ասեմ, գրիչը, չէ, շատ կարևոր է հիմա։ Շատ կարևոր է, օլիմպիական Շվեյցարիայում օլիմպիական կոնֆերանսի ժամանակ նվեր եմ ստացել։ Այո։ Հարգելիներս, ուրեմն մենք խոսքի սկզբից նշեցինք, որ ամբողջ պայմանավորվածությունները եղել է սեպտեմբեր ամսին։ Եթե մարդիկ կան, որ փոխում են այդ պայմանավորվածությունը, պարզ հայտարարվել է սեպտեմբեր ամսին ձեռք են տվել, որ այս հանդիպումը լինելու է գարնանը, եւ հանգարց նոյեմբերին որոշումը փոխվում է, որ պիտի լինի ձմռանը, մենք ի՞նչ մտածենք, որ մենք նպատակ չենք ունեցել հանրայնացնենք, մենք մտածել ենք, որ այդ երեք հոգի մարզիչները կկարողանան երևի պրոֆեսիոնալ մոտեցում ցուցաբերեն, կամ կարողանան ղեկավարության հետ շփվեն, մի հատ հասկանան, դե այ մարդ, վերջը եկել են պայմանավորվածության, սա որոշվել է սեպտեմբեր ամսին, հիմի մենք փոխում ենք մեր որոշումները։